Աստված կառաջարկե մեր դարբերը լալը ինչպես, երբ որ մենք կլանք բնօրինակ, երբ որ մենք գտնենք մենք մեզի, մենք այդպես կլանք դարբեր, գլսեք թե չէ։ Դու ոչ թե պիտի նմանվիս ուրիշ մեկուն, որը լաս դարբեր, այլ դու գտնես քեզի ադի եք ու դարբերությունը, հալելույա։ Փառք եւ գոհություն, պատիվ ու մեծարանք քեզ Տեր Հիսուս։ Հալելույա։ Պատիվ ու մեծարանք քեզ Տեր։ Փառք ու գոհություն հիմա եւ միշտ եւ հավիտյանս, հավիտենից եւ բոլոր եկեղեցին, Աստծո ժողովուրդը։ Հալելույա։ Թող աղաղակե ամեն։ Փառք քեզ Տեր, ամենակարող, զորավոր, հզոր Աստված։ Փառք քեզ Տեր։ Հալելույա։ Փառք քեզ, մեր զորավոր Աստված։ Քու գտե Տեր փառքը, պատիվը, զորությունը Տեր։ Հալելույա։ Փառք քեզ, Հայր Որդի եւ Սուրբ Հոգի։ Արժանի ես Տեր, մեծարված ես, զորավոր ես, կտիր ես միշտ Տեր, հաղթող ես։ Փառքն ու պատիվը միայն ու միայն քեզ կվայել է մեր Աստված։ Ամեն։ Արժանի է մեր Տերը, շատ արժանի է, ամեն, նստեք Աստծո քաղցր ներկայության մեջ, ամեն, Աստված օրհնե ձեզի, սիրելի զորք, ով է ուրախ, որ եկել է Տիրոջ տուն, ախ, սիրեմ ես ձեր ձեռքերը, հզոր, դուք չեք պատկերացնել ինչ մեծ երջանկություն է, որ գիշեն, որ այս եկեղեցին 9 տարի առաջ չկար, ընդհանրապես չկար, 9 տարեկան բադանի է, այս եկեղեցին ու Դավիթս գրեթե իրար հետ ծնած են, մեծ տղաս, այս եկեղեցին, միսիան, իմ ամուսնությունը, ամենը գրեթե իրար հետ եղել են, ամենը, մեկ են ամուսնություն են հետո օդարության մեջ, անձանոթները դարձան բարեկամներ, բարեկամները դարձան ընկերներ, ընտանիքի անդամներ եւ այսօր դուք կաք։ Հալելույա։ Հաղթանակ կա։ Փառք Հիսուսին։ Ամեն։ Բամ բիդիսեմ, որ քիչ առաջ փառապանության ադեն ինձի եկավ ցնցող բաներ։ Ինձի մնարն է չէ եսեր։ Բայց քանի որ Աստված գուզե որ ասի սվի, բիդի սվի։ Գիտեք, այս եկեղեցին ուրիշ նաև եկեղեցիներու հետ միասին ես չեմ գիտեր ովքեր են այդ եկեղեցիները։ Բայց դարբեր է։ Ըստ Տեր Աստված։ Բոլորը պիտի ասեն մենք դարբեր ենք։ Եսա պիտի ասեմ որ մենք դարբեր ենք։ Նայեք տեսեք ինչն է մեր տարբերությունը։ Եկեղեցիներ կան թիգունքն են։ Ուշադիր լսեք։ Եկեղեցիներ կան թիգունքն են, օրինակ զորքի հետ կապված։ Դուք գիտեք որ կա հրետանի։ Դուք գիտեք որ կան տանկեր, որ հետևն են, ավելի հետո կսպասեմ ինչև որ այն հետախուզական վաշտերը, արջև են քացող մարդիկ, որ բոլոր վտանգ իրենց վրա է, ճակատն են։ Գասկնակ ավելի մոտիկ, ինչուքս են ճակատ։ Հենց այդ բառը ուր դեղ են եկել է։ Անցյալ անգամ խոսենք, չէ՞ ճակատնից պինդ պետք է լա։ Ինչու՞։ Որտեղ մենք ճակատի մեջն ենք։ Գասկնակ, մենք ճակատն ենք, այսինքն ամենաառաջին գիծն ենք։ Ադոր համար մենք պետք է զորավորը լանք, որ նորեն մեր ետև եղած զորավոր եկեղեցիները, երբ որ լսեն հարցակում հրամանը, կատարեն Տիրոջ հրամանը եւ կարենան կատարել։ Տերը մեզի ղրգեր է առաջ, որ խոսքի համաձայն, Երեմիա 51:27-ի համաձայն եւ ամբողջ 51:27-ը որ գարտաս, ունդեղը հայերու մասին գրված է, որ Արարատի երկրեն, ու նահանգներ կան, 3-ն Հայաստանի մասին է խոսքը, որ այս ժողովրդի միջոցով
պետք է պատերազմը լա Բաբելոնի թեմ։ Բաբելոնը չկար այդ ադեն։ Չկա։ Որ նայես չկա, հիմա է չկա։ Բայց ինչ Բաբելոնի թեմ է, որ մենք պետք է պատերազմենք։ Ասի հոգևոր Բաբելոնն է։ Գասկնակ թե չէ։ Ու Աստված կսե զորքեր պատրաստեք։ Այդ զորքերը դիմացեն կացողներն են։ Եթե ես մտովի պարզապես Աստծո ըսածի վրա խոկացի, կացի հասա ուրիշ տեղ, որ օրինակ ասենք Եվրոպայի մեջ եկեղեցիներ կան։ Տարբեր տեղեր եկեղեցիներ կան։ Ինչ կնեն իրենք։ Իրենց տեսիլքը ինչ է։ Հրաշալի իրենց տեսիլքը։ Ամեն մեկուն Աստված հրաշալի հանձնարարական մանդատ տված է, որ ինչ որ բան իրենք կնեն։ Ամեն մեկը ընդհանրապես Քրիստոսի մարմինը իր արմով փող կապակցված է, այսինքն անանք չէ որ մենք միակն ենք, մենք զորավոր ենք, չլա որ այդպես ասենք մենք հանգարց։ Բայց ամեն մեկ իր դերն ունի։ Բայց երբ որ իրենց հարցնես, իրենց ուրիշ հանձնարարական տրված, այդ ճակատը փաստորեն մեզի վստահված է։ Եվ ուրիշներուն այս չեմ ասել մենք միակն ենք, հասկնակ չէ։ Ուրիշն էլ կգնասե մենք հենց այսօրվա խոսքի հիման վրա գաբրինք։ Ես շատ եղել է որ հովիվներու հարցուցել եմ, ասել եմ, ձեր տեսիլքը ի՞նչն է, ի՞նչ է սերը տեսիլք։ Եթե եկեղեցին տեսիլք չունենա, վայրի է։ Գիտեք ինչ պատասխանել լսել եմ, ցավոք սրտի։ Լսել եմ որ դե մեր տեսիլքը ինչ պիտի լա, մարդոց փրկությունը։ Միայն։ Մենք գիտենք որ եկեղեցի մարդոց փրկության համար է։ Լավ փրկվեցան, այդ փրկվածները ինչ պիտի նեն։ Ուրիշներուն փրկեն։ Բա հետո ուրիշ գա ինչ որ հանձնարարական, ինչ որ ստրատեգի, ինչ որ մարտավարություն, հա, ռազմավարություն, որ Աստված հանձնարարել է, դուք այս բանը պիտի կատարեք։ Այս բանը, զորքը, հետախույզները օրինակ, տանկիստները, ուրիշ ինչ կա, այո, օդային զորքերը, իրենք հանձնարարություն ունին։ Ինչ կարծեք, օդային զորքերը կապ ունի ծովայիններու հետ։ Թող կան լողան։ Գիտեք, օդայինները թռնելու կվարժվին, ծովայինները սուզվելու կվարժվին, հետևակները վազելու կվարժվին, կան հատուկ հերահար ասպես դիպուկարներ, անոնք ուրիշ բանի կվարժվին, ամեն մեկը հանձնարարական ունի։ Հիմա մեզի հանձնարարված է հետախուզություն, ես ալ հետախույզ եմ եղած զինվորադեն։ Կսեմ տեր, միթե իմ անցյալը կապ ունի իմ ներկայի հետ, փաստորեն հա։ Ես հետախույզ եկաուս, մարդիկ չեն գիտեր մեր ցավոր արևելքի մեջ ինչ կա չկա։ Եկաուս, ամեն ինչ անծանոթ էր, սկսա սերտել, ինչպիսի վիճակի մեջ են եկեղեցիները, ինչ գնեն իրենք, ինչ է հանձնարարված իրենց, շատ լուրջ է այս տարածքը։ Ադորամար Աստված խոսք ունի, որ պիտի մաղեմ այս տարածքը, պիտի մաղեմ ինձի զորավորներ են ոս պետք, ինձի պարզ փրկված իր տունի տակ նստած մարդիկ, պետք են փրկության համար, բայց ոչ պատերազմելու համար։ Ուստի այսօր մեզի խոսք, պարզապես ներածական, դու որ մեկն ես, այդ մարտիկն ես, որ մտնես մարտատաշտ ու հերոս ստառնաս, ու երբ որ երկինք մտնես, երկինքը քեզի ծափար է, թե պարզապես մեկն ես, որ այս կյանք ուղակի անցկացնես ու երթաս, ով ես դու։ Ես գուզեմ որ ցեզ մի յուրաքանչյուրը այդ մարտիկը, այդ հերոսը, այդ առաջամարտիկը, այդպես ասեմ, այդ բառը, որ արչևեն գերտա, այդ մարտիկը, որ արչևեն գերտա, մահեն վախ չունի, ֆիզիկականի մասին չէ խոսքը, դու հանձնարարական ունիս։ Այսօր Աստված պետք ունի այդպիսի մարդոց։ Կարդացեք Սուրբ Գիրքը, ես օդի մեջ եմ բաներ չեմ ասեր։ Ես Սուրբ Գիրքեն գսեմ, որ Աստծո պետք էին այդ մարտիկները, այդ առաջամարտիկները, որոնք քաչապար կերտային, Աստծո պետք էին քաղեպներն ու հեսուները, որոնց մասին Աստված հենց ինքը գսեր, ասոնց վրա ուրիշ հոգի կա։ Ասոնց վրա ուրիշ հոգի կա։ Կրնալալ գիտեք ինչ, աս եկեղեցի մեջ շատ չի քարոզվիր, կենցաղային խնդիրներ, կյանքի հետ կապված, ջուրի, հացի, մյուս բաներով հետ կապված խնդիրներ չի, ոստեղ խստություն կա յուրատուկ, մարդիկ կան, որ ինտերնետով գրեն, ձեր եկեղեցի մեջ հատուկ տեսակի խստություն կա, եթե խիստ չլան, առաջամարտիկներով հետ կապված կործանված ենք մենք ընդհանրապես, տարածքը արդեն գհսկվի տիպուկարներով Հեթանոս տիպուկարներով, գասկնակ, դևերու միջոցով, որ դևերը այս տարածքի մեջ իշխեր են յուրատուկ ձևով, ասի մերձավոր արևելքն է, հոսուզեցեր են Հիսուսին մերցնել, ժողովուրդ։ Դեր ծնած ժամանակ, ապրելու ժամանակ, ծառայելու ժամանակ ուզեր են մերցնել Հիսուս Քրիստոսին, գասկնակ ինչի մասին է խոսքը։ Այն ինչը չես կարծար Ամերիկայի մասին։ Հոն չեն ուզած մերցնել Հիսուսին, գասկնակ թե չէ։
Հոս այս տարածքի մեջ յուրատուկ հոգի կա։ Ուր պիտի կա Հիսուսը։ Ամերիկա։ Հարց։ Ով գիտե որ Հիսուսը Ամերիկա չկար։ Ով գիտեր, գիտեք իրապես։ Ով գիտեր որ Անտարկտիդա Ռուսիա չի կար։ Ուր պիտի կա Հիսուսը։ Ճիշտ պատասխանն է երկու դառով կսկսի։ Քահոս։ Քահոս։ Այս տարածքը Ծովապն լաս կտեսնիս, լեռներով վրա լաս կտեսնիս, կսե ամեն աչք պիտի տեսնե, քնալ տելևիզիոնով չեմ գիտեր, բայց մենք ոչ, մենք ասանք, ելիր մեկ հատաս, հարիսայի կողմերը ամենը կերևի, ամենը, ոստեղ ժողովուրդ մը լավ պատերազմ է, մենք յուրահատուկ ձևով կանչված են կլալու, Հովանես Մկրտիչներ, տիրոջ ճանապարհը պատրաստող, ահա թե ինչու ենք մեկ առաջամարտիկներ, ահա թե ինչու կոչվի ասի մերձավոր արևելք, ամեն ինչ հոսք կդառնա, աշխարհի ժամացույցն է, գասկնակ հոնգը գտնվին, այդ սլակները ադենը մեկ մեր խելքը ասանք կնե, ադորամարոս, հասկսակ չէ, հոս ասանք կլաս քիչմը, բայց պատիվ է ասանք գլալը, գիտես, դու Հիսուսի ճանապարհը կպատրաստես, պատիվ է ասանք գլալը, Օ, հալելույա, աս ինչ ներածություն էր, Փառք Հիսուս Քրիստոսին, հիմա լսե այսօրվա խոսքը, լրջացար չէ, սկացիր չէ, ով ես կանչված ըլալու, կապ չունի չէ տարիքը, սերը, երկու սերի մասին է խոսքը, ադուր կսեն կապ չունի ինչ է սերը, ֆակատ իսնանի, երկու հատ միայն, Աստված կսե մարդը ստեղծեց իր պատկերով, արու և եկ ստեղծեց, վերջ, եթե ադոնց մետ դուրս մեկը կա, ինքը մարդ չէ, կսե մարդը ստեղծվեցավ այս երկուկը, մարդկությունեն հեռացած է, խիստ է, չէ, ասա խիստ է, Փառք Հիսուս Քրիստոսին, հիմա անցնիմ այսօրվա ուղերձին, Նույն հոգին է ինչ-որ ներածականը սկսեցի, այս խոսքը ստացա 4 օր առաջ մոդավորապես, 3-4 օր առաջ ստացա, հատուկ մարդոց համար, բայց ես չի երևակայել, որ անմիջապես իմ սրտի մեջ ուրիշ բան կար այսօրվա համար, հանկարծ այնպես եղավ, որ այս խոսքը 4 օր առաջ ստացված թարմ խոսք է, ասի եղավ, շատոնց սրտից մեջ ուրիշ խոսք կար, այդ ուրիշ խոսքը կարծես մյուս կիրակի պիտի մնա, բայց այսօրվա խոսքը շատ հետաքրքիր է, Ինչպես որ ասի քիչ առաջ, ասի մենք այս եկեղեցիով տարբեր ենք ոչ թե որ մեզի գովելու համար ասի, առանձնացնելու համար ասի, այլ պարտավորեցնելու համար ասի, հասկացաք չէ, որ պարզապես մեր դիրքը քիչ ուրիշ դիրք է։ Գասկնակ Եվրոպայի դիրքը քիչ ուրիշ դիրք է, Ամերիկային ուրիշ դիրք է, Չինաստանին լման ուրիշ դիրք է, գասկնակ հոս Բաբելոնը կա։ Այս տարածքներում մեջ եղել է Բաբելոնը, այս տարածքը ժամանակին եղել է Բաբելոնի տիրապետության տակ ֆիզիկապես նույնիսկ, Լիբանան, Սուրիա, Իրաքի տարածքը, ընդհանրապես Մեսոպոտամիան, Բիլադ Բեյն Նահրեին, այսինքն երկու գետերու միջև ընկած ամբողջ տարածքը Բաբելոն կոչվեր է, հսկա երկիր եղել է, գրավերը, Հայաստանի հետ պատերազմերը, դերնալ կսե Հայաստանը, Արարատի երկիրն ալ ադոր թեմ պիտի պատերազմե, պատերազմի է ռեալ, բայց նորեն պատերազմ ունի, այս պատերազմը արդեն հոգևոր պատերազմ է, ադոր համար այս եկեղեցին դարբեր է և թունալ դարբեր պիտի լաս, այսօրվա քարոզի վերնակիրն է, թուն պիտի լաս դարբեր, ասե ամեն, թուն պիտի դարբերվիս, թուն դարբեր ես, ուշադրություն դարձեք, հոստեղը շեշտ կա, թուն պիտի լաս դարբեր, Դու պիտի լաս յուրահատուկ, ուրիշ պարով ասեմ, միջազգային պանով, դու պիտի օրիջինալը լաս, կլսես թե չէ, այս եկեղեցի մեջ, հավատացեք կրնամ հստակ խոսիլ ու հայտարարել, համարձակ, որ չի գարելի պար չկա, համացայն է, կա պատվիրան,
Կա որ գսենք մենք պետք է ասպան անենք, բայց չի կարելի չկա։ Երբեք չեմ ելացած, չի կարելի։ No։ Ինչպես երեխաներուն պապաները քշեն, չի կարելի մատդ մտցնել հոսանքի մեջ, 220 վոլտ է, գզարգե։ Այս բանը չեք լսեր դուք։ Հոս քեղեցիկ պարտականություններ կա, որ գսվի որ ասի պիտի նենք մենք։ Բայց չի կարելի չկա։ Երբ որ ես քրիստոնեության մասին առաջին անգամ գլսեի, որ մարդիկ գսեն, որ դու պետք է ապաշխարես, կարոզեին Հիսուսի մասին, գիտեք ինչ հետս կլար, այս չի կարելին ու կար թիմացս։ Ասի չի կարելի, անի չի կարելի, ինչ կարելի է։ Ու հենց այս պատճառով ես չի ուզեր դառնալ։ Ես չի ուզեր դառնալ հավատացել, ես կվախնայի, կսե կյանքս կերտա։ Միշտ կմտածեի, ասքան զրկանք, ասի զրկված եմ ասկի, ասի պիտի չնեմ, անեմ պիտի չնեմ, քան ինչպես կաբրին այս մարդիկ։ Այս հավատացյալները անխելք են։ Ասի չնեմ, անի չնեմ, ու գապշեի։ Հանգար ծնգա շրջանակը, ուր որ բոլոր հավատացյալ էին, բանակում մեջ էին, գերդասարտներով։ Գակ դեսնի մաս չներ, անի չներ, սի անխելք, ասի ինչ են։ Գլսեք, ես կմտածեի անխելքներու մեջն եմ ընկած։ Կացի օրը տեսասանք սեղանիկ մտրված է, վրան դրամ գա, ոսկի գա, չգիտնամ, ամեն բան կա, աբրանք ինչ որ մարդ հնարավոր է կորսնցնե։ Վրան կարտացի, կորսված աբրանքներու սեղանիկ։ Ասեմ տեսա, դրամը երկու հոն մնացեր է։ Ոսկին հոն մնացեր է 2-3 օր։ Մեկը չի եկած առաստեր։ Մնացած աբրանքները, սուղ, աժան, ամեն ինչ դրված է ոնդեղը։ Ու մարդ չկա բահակ, որ չի կարելի։ Տեսա հոն է, Աստված իմ սի, ասոնք լման անխելք են։ Պաստորեն ասալ չի կարելի երթալսել, օրինակ աս դրամը իմն է։ Հա, քիչ է։ Քիչ կրբանդ գծակվի է դե վերցնես իմն է։ Երկորը դերը չկա, լուրա չունի որ կորսնցերը։ Վերջը մեկա տեսան, հա, մեկը սավ, ամա, դեսավ, հոնդե որով առևտուր չկար, բան չկար, խանութ չկար, որ ձեր կտանը տեսնե կրբանը չկա, հետո կանդրադառնա դիրեն է, գուքա կվերցնե։ Օ, տեսա որ դարբեր են։ Բայց հետաքրքիր բան ասեմ, տեսա որ ես դարբեր եմ։ Ես զգացի որ ես քեշ դարբեր եմ։ Ոչ թե լավ դարբեր եմ, այլ քեշ դարբեր եմ։ Ներսը սկիզբը այդ հարցումներն էր, որ ասի ինչ չեն, ասում չեն խմեր իմա։ Կամեկը չկա ծխող, հետս մեկ տուփ սիգարետ տարեր եմ։ Գրեր եմ, բայց մեջը գրեր եմ, բան կա, թուղթ կա, լմնցուներ եմ, գրեր եմ, որ իրավունք չունիմ ծխելու, երբ որ ես հոն եմ։ Ադի լրացուցեր եմ եւ ստորակրեր եմ, բայց ինչ ստորակրություն։ Մենք ուրիշ ենք, ես դարբեր էի։ Ստորակրեր եմ, բայց որու հոգն է։ Վերջը տեսա որ հավատացյալ դղայիմը համոզեցի, եկուր մինակ ես կցանցանեմ, երթանք միասին անդարի մեջ, ես ծխեմ քոնե դու հետս եղիր։ Սավ չէ։ Մեկ հոգի կդա վերջո, իմ ամենա երջանիկ օրն էր ոնդեղը, որ ծխողը կդա։ Եկուրս եղբայրս հազիվ քեզի կդա, երթանք միասին ծխելու, երթանք իրար հետ գնայինք իրար ու կծխեինք։ Մենք դարբեր էինք։ Վերջը 10-րդ օրը կամ 11-րդ օրը վերջնտերն օրն էր, 12 օրեր, միակ տարին է եղած, որ մեր բանակումները 12 օր եղեր է, ադի վստահ գիտեմ ինչու, իմ համար էր, գիտեք ինչու, դժվար թե ես 7-րդ օրը փոխվեի, մնացած տարիները 7 օր եղան, մաքսիմում 8 օր, ես ինձի պետք էր 10 օր մը, հանգիստ, որ աստվիմ քիչմը, որովհետև ինձ ինչ կսեն ես հագարակը գնեի, Վերջը 11-րդ օրն էր հավանաբար կամ 10-րդ օրն էր աստվեցա շատ զորավոր ձևով սերը թվավ Տերը փոխեց ինձի լման փոխվեցա սիգարետնա տարա նետեցի գրակի մեջ ու նմանվեցա իրենց Հալելույա Մինչև հիմա ես իրապես դարբեր եմ իմ առաջվանին են Գյուրին է լալ աշխարհի ժողովուրդներու պես ամենու պես լալ Բայց դժվար է լալ տարբեր։ Այդ տարբեր լալը շատ լուրջ մարտահրավեր է։ Ինչպես քիչ առաջ ասի, տարածքային առումով մենք տարբեր ենք, տարբեր դեղ ենք, լուրջ հանձնարարական ունենք, այնպես էլ անհատապես դու պետք է տարբերը լաս։
Հիսուս Քրիստոսը եկավ այս աշխարհ, դարբեր էր։ Մարգարեները եկան այս աշխարհ, դարբեր էին։ Չնայած քիչը նման էին, բայց մեկը եկավ այս աշխարհ, որ լման, քիչը չէ, լման դարբեր մեկն էր։ Ամեն մարդիկ իրենց բերանը կփանան եւ կվգարեն, ասում եք ուրիշ է։ Գիտեք, մենք կանչված ենք լալու մեր Տիրոջ պես, որ մարդիկ բերանը փանան եւ իրապես ասեն, ասիրավ դարբեր մեկն է։ Այդպես կփառավորվի մեր հայրը, որ երկինքն է, քու միջոցով իմ միջոցով։ Այո, քիչ մը դժվար ճակատ ունեի ես։ Ոչ միայն դժվար ճակատ, այլ նաեւ դժվարասիրտ, բայց Տերը փոխեց իմ սիրտս։ Այսօր ոչ մեկ երկվարգյան կմտածեմ, որ ասին չերի ես, որ դարձա Հիսուս Քրիստոսին։ Չի, ամեն ադեն ես ուրախ եմ։ Գուքան դժվարությունները, բայց ես գիտեմ, որ Աստված ունիմ ես։ Ադենը մեկ գուքա հուսահատությունը, հիասթափությունը, բայց ես երբ որ գիշեմ, որ ես Հիսուսին կպատկանում, ես հավիտենական կյանք ունեմ, դուք չեք պատկերացներ։ Ադի ինչ մեծ երջանկություն է, որ բադ չկա իմ դիմացս հավիտենությունն է, իմ դիմացս անսահմանություն է։ Կրնակ երևակայել ադի ինչ է։ Ես չեմ վախենար մահեն։ Ես չեմ վախենար հիվանդություններեն։ Այն օրը քույրիկներուս կսեմ, ես չեմ վախենար հիվանդությունեն, ես չեմ վախենար մահեն։ Ասենք թե կացի։ Իմ միակ մտահոգությունը իմ երթալեն հետո, ասենք իմ երեխաներն են, որ ես գուզեմ, որ իմ երեխաներու համար ճիշտ ադեն երթամ ես։ Թե չէ մնացած ադեն։ Խնդիր չի ադի, իմ երազած օրն է, հասկնաք թե չէ։ Իմ երազած օրն է ադի։ Բայց ես կմտահոգվեմ, որ ճիշտ ժամանակին երթամ, որ իմ երեխաներու համար երկար ժամանակ հայրություն ունեմ։ Իմ ծառայությունը ճիշտ ժամանակին վերջացնեմ այս երկրի վրա։ Թե չէ մահը որոշումն է։ Մահ անունդ ինչ է։ Այլևս ես մահ չի ճաշակեմ, իմս տեղափոխություն է։ Որովհետև մենք քրիստոնյաներս տարբեր ենք, մենք պիտի չվախենանք մահեն, պիտի չվախենանք հիվանդություններեն։ Ասե ամեն։ Հալելույա։ Փառքեստեր։ Ու գիտեք ինչ, երբ որ այդ քարոշչությունը գնեին ինձի, ու ես կմտածեի, ասենք, ասի պիտի չնեմ, անի պիտի չնեմ, կմտածեի, որ այդ հաճույքները, այս բնական այդ հաճույքները պիտի զրկվիմ ես այս աշխարհի վրա։ Բայց չէի հասկնար, ինձ մեջ ծածկված էր այդ գաղտնիքը, որ հետո ես հասկացա, որ չնելն ավելի հաճելի է, քան անելը։ Մեղքեր չգործելն ավելի հաճելի է, քան թե գործելը։ Հասկնաք, այս բնական հաճույքները այո հաճույք են, բայց բոլորին չէ տրված ապրելու գերբնական հաճույք, հասկնաք թե չէ։ Այդ չնելը գերբնական հաճույք է, անելը գերբնական չէ, բնական, պարզապես գրնալալ ատկետու լուրջ տրտմություններ վերապրիստուն։ Ով է որ մեղք գործելու ատկետու ուրախ է։ Ոչ թե մեղք գործելու ադեն։ Մեղք գործելեն հետո մեկը կա որ ուրախ մնացել է։ Օ խաղաղ հանգիստ, տակն ու վրա։ Ես մանուկ ժամանակ, որ Աստված չեմ ճանչտած, պատանի ադեն, որ Աստված չեմ ճանչտած, մեղքեր գործել եմ, ես ատկե հետո տրտում եղել եմ։ Ով է ինձ իսած, որ ասի տրտմություն կբերե։ Ոչ մեկ, բայց ես իմ ներսեն, իմ հոգիս տրտում եմ, որովհետև ես հոգի եմ, հասկնաք, ես մարդ արարած եմ, այսինքն մարմին ունեմ, բայց ես հոգի եմ։ Իմ հոգիս տրտմեր է, որ ես մեղք գործել եմ։ Բայց ես հիմա որ դարբեր մեկն եմ, այսինքն չեմ կովապաներ ինձ, դու նա դարբեր մեկն ես, Քրիստոսի մեջն ես, Քրիստոս հագած ես դուն, արդեն ադի ուրիշ հաճույք է, ադի գերբնական հաճույք, երբ որ պահմը կերևակայես, որ երկինքն ու երկիրը արարող, իր թիզով չափող Աստվածը մեջդ կաբրի, ու քո ընկերդ է, մտերիմդ է, հայրդ է, կրնաս ասես Աստված իմ ինքս է, ահա ես, ադի ավելի գերբնական հաճույք գոյություն չունի, սիրելիներ։ Ավելի գերբնական հաճույք գոյություն չունի, երբ որ դու մեղավոր ես, մեղքերը գործել ես, բայց Հիսուս Քրիստոսը լվացել է քո մեղքերը, ու դու չես չարչարվիր, չես տանջվիր, քսես, չկա այլևս մեղք։ Ես մաքուր եմ, ամենամաքուր ջուրենալ մաքուր եմ, որովհետև Քրիստոսի արյունը ինձ մաքրել է։ Գասկնաս աս ինչի մասին է խոսքը։ Նորեն այդ լվացքի մեքենայի օրինակ բերեմ, որ օրը մեր լվացքի մեքենան որ լավ չի աշխատել, եկավ աշխատողը հadoop մասնակետը, հանեց աղդերը մեջին հանեցավ նայր, ու ես գնայեմ քսեմ, մասնակետը գտավ ուր է աղդը, մարդիկ այս աշխարհի որ աղդոդին, բայց մասնակետ չկա, ոչ թե չկա, այլ չեն դիմեր մասնակետին, որ իրենք ալ մաքրվին։ Ինչ լավ է որ մենք մասնակետ ունենք, մասնակետը մեր սրտի մեջն է, որ աղդոդվեր ենք, եկեր է, մաքրել է մեզի, ու հիմա հալելույա։ Ախ, օքսիջեն գուկա, գշնչես։
Կասկնաս ինչի մասին է խոսքը, ովքեր որ թարնության հատ մեղքի լուզի դակ են, ինձի չեն հասկնար։ Թողեք մեկ հատ Հիսուս ցեզի այցել է, տեսեք հատ կեդո ինչպես կսկակ ցեզի։ Առաջ ես կանցնվե, հիմա որ գնայım ես ոստեղ գեցած քարոզեմ, երեկվն է, առաջի օրվն է, ես պետք է ոստեղ գեցած չլա, ես հիվանդացա։ Ես հիմա հիվանդ գեցեր եմ ոստեղ, իբր թե, բայց ես չհավատացի մինչև վերջին ակնթարթը։ Իբր թե գրիպ գեցեր եմ ոստեղը։ Դու գիտեք որ գրիպը ես ամենաչսիրած բանն է իմ կյանքի մեջ, ամենաչսիրած։ Որ մանավանդ պիտի գնաս բոլորի աչքի առջև ու խոսիս ու հանգած գիտես սկսի հոսիլ։ Աստված իմ։ Ու երկու կամերայա քեզի կնկարե։ Կանելիք բանն է իմ կյանքի մեջ գրիպը։ Ու ես այսօր ոստեղ գեցեր եմ։ Փառք Հիսուսին, ես պայքարեցի, հարուտ եղբայրս գիտեսեր եմ, մինչև վերջին ակնթարթ ես պայքար ունիմ, որ պիտի հոնդեղի գեցած լամ ես, բայց դու համենայն դեպս պատրաստ եղի, չհավատալով այդ խոսքիս, պարզապես հատուկ իրեն համար, ադի ոչ թե իմ համար, այլ քո համար, որ դու քոնե պատրաստ լաս ոստեղ, եթե ես հոս գեցած չլամ, դու քոնե հոսը լաս, բայց ես հաղթեցի, իսկ առաջ պիտի բարդվեի, թեթևը, հերացայնով ես գրիպ կլա, ժողովուրդ, հերացայնով, մեկ ասանք խոսեր էդես, լավ ես Կսե ինչ ունիս, կսե գրիպ եմ, իրավ, արդեն ադին բադասխանն էր, ատ իրավ որ գսեի, ես արդեն գրիպ էի, ատքան գաստեին վրաս, տարօրինակ բան է, մեկ ու ցայն են գրիպ կլա ես։ Փառք Հիսուսին, հաղթեցի։ Բայց ադեն մեկ եկեր է, հոստեղ են կացերում նորեն շարունակվերը, թող Հիսուսի անունով գեցածալ մնա, հալելույա։ Կսեմ ելեմ Աստծո ներկայության մեջ գրիպը, որու շունն է, հետո կերտամ, կարծեմ շունը արդեն փոչիկը կշարժե։ Ասե հետս միասին։ Երբ որ, ասե աղոտ կասի, երբ որ գնդունիմ այս աշխարհի հաճույքի հրավերները, ադոնք բնական հաճույքներ են։ Իսկ երբ որ ես կբռնեմ Հիսուս Քրիստոսի ձեռքը, ու չեմ կատարեր այդ հաճույքները, ադի արդեն գերբնական հաճույք է։ Հիմա գուզեմ պատկերացնես, կշերք է, հոս կեր բնական հաճույքներն են, հոս բնական հաճույքներն են, որ մեկ գզադես, որն է այդ կեր բնական հաճույքը, Հիսուս Քրիստոսի ձեռքը բռնած քալելը, հալելույա, հիմա, գիտեք, դուն դարբեր մեկն ես, ասի է քարոզը, դուն պետք է դարբերիս, դուն դարբեր ես, մեկ հատիկ ես, չկա քիզի նման, ասի մեր հայտնի Սայատ նովան ասել, չէ, չկա քիզի նման, դունիս աննման, լավ, դուն այսօրվա քարոզն է, դունիս աննման, աշխարհն ալ այս ուղերձը ունի, գիտեք, դու գիտեք, որ սատանան միշտ կոպի է նողը, դու գիտես, որ սատանան ալ քարոզ ունի, դուն մեկ հատիկ ես, դուն դարբեր ես, ինքը նույնպես կոպի պիտի ինե, Աստված ինչ որ էր է, ինքնանույնը կոպի գնե, կրկնօրինակում, նմանակում, բայց իրեն մեսիջը քիչ մուրիշ է, դուն դարբեր մեկն ես, իրեն մեսիջը գիտես ինչն է օրինակ, ինչպես պիտի դարբերը լաս, ով իր ոտքին բութ մատին վրա ունի տատու, ով ունի, աշխարհը գարաչարգ է, որ այսպես դարբերը լաս, գնայս ոտքի անատեղ, որ հեչ շերևիր, տատու ունի ինքը, ու պիրսինգ, գնայ շղթային մեկ հատիկը կապված է արդեն մադեն, գպադրաստվի գիտես ինչի, որ հետո սատանան ալ գաբե հատ մադեն ու մնա իրեն, կապված է ինքը, ու ինքը կարծե թե ինքը ազատ է, միջատ ամեն անգամ, աս պիրսինգը, հասկանաս ինչի մասին է խոսքը, կապված է ինքը այս աշխարհին հետ, այդ պիրսինգով, այդ տատույով, աշխարհը գարաչա, դարբերը լա, քիչ մը փոփոխություն թողլա, Որ մաղջիկի մի սկսա քարոզել, սավ նայր ինձ մի քարոզ, ես անսնասման պիտի լամ։ Ինչու գուզ ես անսնասման լա, սավ թող փոփոխությունը լա։ Ես աննորմալ ես դու։ What փոփոխությունը դու պիտի վայելես։ Ասի այդ փոփոխությունը դու ճագերտներու մեջ պիտի վայելես, ասի դժոխքեն չես վախնար։ Ասի դժոխքը կա, գիտես, ամա ինչ կսես։ Ասի հա։ Այդ փոփոխությունը քեզ չազատ էր, այդ փոփոխությունը քեզի Շատ քեշ սևով պիտի ապտակե։ Աշխարհ ունի այս առաջարկելու ծևերը։ Դու դարբեր մեկն ես։ Գասկնակ չէ ինչի մասին է խոսքը։
Աստված կսե դու դարբեր ես, որովհետև իմ գդորն ես։ Որովհետև ամեն հրեշտակները ամեն ադեն տեսնելով Աստծո դարբեր կողմերը կտեսնին ու կսին օ սուրբ ես, միլիարավոր տարիներ Հավիտյան Աստված իր դարբեր կողմերը կցցնե ու ինքը միշտ զորավոր է, միշտ գեղեցիկ, ամեն ակնթարթ ալ ավելի, իսկ մենք գուզենք որ մեր բութ մատը տաթու ունենք, որ դարբերը լանք։ Ես չեմ խոսիր, որ ծայրահեղության մասին չեմ խոսիր, որ ասենք թե իրենք որոշ փոփոխ մազի սանրված կօրինակ կփոխեն, բայց որ ցանկը ադոր մեջն է։ Ադի վերցնես ցերքեն անցնասպան կլա, օրս սիրելիս, դու չես կրնա այլևս վերջացավ, զարդ չես կրնա, կրես, խալաս մեռավ ինքը։ Այդ օրվան հետո ցանկը հավասար է 0-ի։ Մազը պիտի ինքը փոխե ցևը, վստահ։ Երեք այսօր Հավիտյան նույնը չէ ինքը։ Ինքը պիտի վաղ ուրիշ քույնը լա, մյուս օր ուրիշ քույնը լա, մյուս օր ուրիշ հակուստ պետք է ակվի։ Դարբեր է։ Աշխարհի առաջարկած դարբեր մոդելն է ինքը։ Չլար ինքը նույնը մնա։ Քեֆ եղավ, նոր հակուստ, վաու։ Իսկ ասո խոսքը ինչ կսե։ Թող ձեր զարտարանքը դրսևանց չլա։ Այսինքն դուք մի տարբերվեք այդ զարտարանքով, գասկնակ թե չէ։ Փիրսինգ տնեսն է։ Չլար որ դարբեր ես, հա, վերջ ասե։ Դարբեր են իրենք։ Դարբեր փամ մի եղել է որ աս ցայնը գուկա։ Չեմ գիտեր գլսվի թե չէ։ Մեզ դիդողները գլսեն թե չէ։ Մեկը որոշել է դարբեր արագություն հավաքի օթոյով։ Կրնալա վերջը փամ մի եղել է։ Մեկը որոշել է փոփոխությունը թողնա խաղցերը գրագին հետ հրթեյեր է, օրինակ։ Ահա թե աշխարհը ինչ կառաջարկե։ Ինչ ունի որ ինչ ալ առաջարկե։ Մարդիկ կան իրենց ամեն անգամ գնայիս կարծես նոր ձները ուրիշ ցևով յանի։ Գնայիս ուրիշ մարդ է։ Քաս մարդ հասանք չէր, ինչ եղավ աս մարդուն։ Քիթը ուրիշ կառուցվածք ունի այլևս։ Շուրթերը ուրեցուցեր է, ինչ գիտնամ ինչեր է, որ դարբերը լա։ Ու դրեր է նկարը սոցիալ մեդիայի մեջ, որ բոլորս են ինչ անուշիկ ես, վաու։ Ու բոլորը պետք է մեկնաբանեն, ամեն կոմենտներում մեջ գրված դուն դարբեր մեկն ես, վաու, մեկ հատիկ ես։ Ասի արեմդարեն կոչ, մեկ հատիկ ես։ Լավ ուրիշ բան հարցնեմ ցեզի, հարցում։ Դարբեր լալու գաղափարը, որ մե, ով ստեղծեր է դարբեր լալու գաղափարը, ինձի պատասխանեք։ Դուք շատ ճիշտ եք, աստեղեն, աս թաղը շատ ճիշտ պատասխան տվավ։ Ով է ստեղծած դարբերը լալու գաղափարը։ Ինչ, այսպես առաջարկերը որ դարբերը լա։ Ժողովուրդ, կպատկերացնեք քանի մարդ եղել է երկրակունթի վրա։ Քանի մարդ եղել է երկրակունթի վրա։ Հիմա գիտեք մոտավորապես 8 միլիարդ մարդ կա։ 8։ Ոչ մեկու նման չէ, իր մատնահետքերը բոլորին է դարբեր է։ Մեկ ընտանիքի մեջ հարազատ մորմե եւ հորմե ծնած երկու անձերը, երկու եղբայր, երկու քույր, իրար նման չեն մտածեր։ Ասի որու կարողությունն է, կրնակ երևակայեք, Աստծո։ Ասի աստվածային գաղափար է, բայց ճիշտ ձևերով։ Աստված կառաջարկե մեր դարբերը լալը ինչպես, երբ որ մենք կլանք բնօրինակ։ Երբ որ մենք գտնենք մենք մեզի, մենք այդպես կլանք դարբեր, գլսեք թե չէ։ Դու ոչ թե պիտի նմանվիս ուրիշ մեկուն, որ լաս դարբեր, այլ դու գտնես քեզի, ադի եք ու դարբերությունը, հալելույա։ Աստված քեզի, այսօր գիտեք ինչ ասի, այսօր երեխայսի ասանք նայեցա, սկացի որ ինքը դարբեր է, ասանք արտահայտություն արի, նարինեն ասա որ մին էր ասար, ասի Աստված այս երեխային ստեղծելու ադեն լավ երկար մտածեր է։ Ասա վադանք բան որ գսես վիրավորես ուրիշներուն, ասի ուրիշներու վրա է մտածեր է։ Բոլորի համար ջանք դրեր նման, որ յուրահատուկ մեկը ստեղծե։ Դու նատ յուրահատուկ մեկն ես, բայց կա բայցը, կդեր ես այդ յուրահատկությունը։ Կդեր ես թե չէ։ Թե փնդրդուքի մեջ ես, նմանիմ Մայքլ Ջեքսոնին։ Նմանիմ, չեմ գիտեր որու։ Ով ես դու։ Հաստատ դարբեր մեկն ես։ 100%, ասած չի գրնալար որ դու կոպի ես, Աստված կոպիներ ստեղծող Աստված չէ։ Աստված երբեք չի նմանագեր որևէ մեկուն, իսկ մենք ստեղծված ենք իր պատկերով ու նմանությամբ, դու քեզի կդեր ես։ Ասե ես յուրահատուկ եմ։ Ու ես այդ յուրահատկությունը պետք է գտնեմ։
Հենց այդ յուրահատկությունը գտնես, քո օրիջինալ լալը գտնես, դու աշխարհի ամենա երջանիկ մարդն ես։ Կարծես լավ ամեն չէր։ Իմ կողմես այդքան շատ սպասված ամենը չէր։ Դու գրնաս գտնել։ Ոչ մեկուն մի նմանիր։ Ոչ մեկուն կոպի միներ։ Ոչ մեկուն։ Դու չկաս, մինակ ես։ Քեզ մեջ չկա ավել ճիշտ։ Դու յուրահատուկ ես։ Ես այսօր չեմ եկած քեզի գովելու։ Ես այսօր եկել եմ գովելու իմ Տիրոջը, թե ինչքան հրաշալի առանցին յուրահատուկ, զորավոր, խելացի մեկը մյուսեն տաղանդավոր, պետք չի կա նմանիս ուրիշի։ Ամա Երանի Հարութին ինչպես կնվագե ոստեղը, Երանի անոր մամային։ Հարութնա քեզի պես ուրիշ բաներ չի գրնան, Երանի քու մամային։ Կասկրած չէ։ Այսպիսի արտահայտություն կա, երնեք Տիրոջդ, Երանի Տիրոջդ յանի, Երանի քու ունեցողին, յանի քու սեփականա Տիրոջը, գսեն այդպիսի բան, յանի Երանի մամայիդ, որ քեզի պես զավակ ունի, Երանի քեզի, դու չես հանած այդ գաղտնիք, այդ ծածուկ տեղը պահված կանցը չես կդած, որ դու ես, դու յուրահատուկ ես, շփանաս, երես չառնես, դու յուրահատուկ ես, գտիր քեզի, դու ոչ ոգի պետք չէ նմանես, այլ պետք է գտնես քու իրական անձին, լսեք թե չէ, Ես օրինակ մգրնամ բերեմ, ես փառք կուտամ Տիրոջը մեր եղբայր Սերժի համար, որ նոր եմ ծանոթացած ենք թե չէ, նորերեն է, դու ցեզի որ գճանչնամ, վերջերս նոր երդասարտներ սկսել են եկեղեցի գալ, բայց երբ որ ես Հալեբ մտա, չէ, ես քույրիկիս տեսած, քույրիկս հոստեղը նստած է, անունը չեմ տար, բայց երբ որ ես իրեն տեսասի ինչ օրիջինալ է, չկա, իրեն պես մեկը չկա։ Յուրաքանչյուրիդ մասին կարելի է նույն բանը խոսել։ Երբ որ այդ քույրիկս խոսեր Հիսուսի մասին ու ձևով մասան քիչ մնա գուհուզվեր, ես սկսեի Աստված իմ հələ իր սերը Հիսուսի հանդեպ ինչպիսին է։ Ինչպես կրնա խոսի Հիսուսի մասին։ Ադեներ գրիվալ գնե քաղցր ձևով Հիսուսին։ Հիսուսը կսեմ դեր ինչ համով կգրվի։ Երևի այդ գրվելուն ադեն ասանք դու կխնդաս։ Ես սկսեի դեր, աս ինչ քաղցր ձևով գսիրե քեզի։ Այդ թեմայով օրինակ կարելի իրեն նմանվել, բայց ես ալ յուրահատուկ ձև եմ։ Ես պետք չի կա նմանվիմ իրեն, գասկրանք, պահմկրնալալ ուզես։ Բայց հոնդեղը պիտի կենաս ես, չէ, ես յուրահատուկ եմ, ես պետք է ինձի գտնեմ, ամեն։ Ասե կողքինի տսե տուն, պետք է յուրահատուկ ըլլաս։ Տուն պիտի դարպերիս։ Մի եղիր կրկնօրինակ։ Մի եղիր կոպի, այլ բնօրինակ, ամեն։ Մյուս կետնի վրա մեկ հատա, որ սատանան գարաչարգ է, բայց ադի գրվի մոդավորապես, չեմ գիտեր, 80-ով, ես օծի ցայնի ելավ, ես յուրահատուկ եմ, I am mother. I am different. Եվ քիչարաչսի երկու սեր գա, չէ, որպեսի դարբերը լան, իրենց համար սերեր կդերեն։ Արդեն գմտնես social media, որ պետք է սերըտ գրես կամ արական ես կամ իքական, հոնդեղ գարաչարկ է other։ Տղա ես, կին ես կամ 51-րդն ես, ադի ինչ է չեմ գիտեր։ Սատանան առաջարկեր է, ես ուրիշ եմ, ինչ է, մարդու ուղեղի մեջնալ չի տեղավորվիր, գասկնակ թե չէ, ինչեր առաջարկեր է, ասի ցավալի է, շատ ցավալի է, սիրելներ։ Հիմա ուրիշ բան ասեմ, դուք հայ եք, ով է ուրախ, որ հայ է ընդհանրապես։ Հոստեղ ոչ միայն հայ կան, թարգմանությամբ լսողներ կան, բայց թող լսեն մեր հայերու մասին։ Օրինակ հայասիրությունը լավ բան է թե չէ։ Եկեք երկու կետ դսեմ ցեզի, որ հայը ինքն իրեն գահամարե Աստված։ Դու գիտեք, որ այդպիսի բան կա։ Ես հայ եմ։ Դու գիտեք, որ ես ալ ուրախ եմ, որ հայ եմ։
Ով գիտե որ ես ընդհանրապես շատ հայրենասեր եմ։ Բայց ես չեմ սեր ես հայ եմ яу։ Ասեր եմ առաջ, բայց ազատագրվեր եմ ատկե։ Առաջ հայ լալուս պատճառով մարդ կձեձեի։ Չեք հավատար։ 2003-4 թվականին Դամասկոս կաբրեի, իմ ընկերներս կրնան վկայեն, ասեն մենք հայ ենք, ելանք դուրս։ Ասանք գերտանք, մեկ հատ արաբ, բզդիկ ուրիշ հայացքով մգնայր գծեծեինք, հաջուկի համար, որ դարբեր բան մլա։ Որ մենք հայ ենք։ Աս ինչ է։ Շատ վատ բան։ Որ հայը լալը մեզի համար Աստված է։ Ադոր համար գիտես ինչ։ Մենք լավ անցյալ ունեցել ենք, բայց ոչ լավ ներկա։ Կրնալալ ինձի ուզես քարկոծես ես վատ ներկա ունի։ Այո, վատ է մեր ներկան։ Մենք կռիվ կուտանք, որ մեր ներկան լավը լա։ Ու մեր հպարտությունը մեզի կործաներ է։ Հենց այդ պատճառով ասեմ մենք հայ ենք։ Մենք հայ էինք։ Բայց հիմա չեմ գիտեր։ Աստված չէ սխալած, որ մեզի հայ ստեղծեր է, բայց հայապաշտությունը ճիշտ չէ։ Պաշտ բառը միայն Աստծո կողքը պետք է դրվի։ Մենք միայն Աստվածապաշտ ենք։ Եթե հայը լա Աստվածապաշտ, իր հայը լալը օրիգինալ գլա։ Գլսես թե չէ։ Հադուկ գլա ասկը, որ Աստված կպաշտե։ Եվ Աստված հադուկ ստեղծեր, որ հայը իր երեսով, իր հատկություններ ունի, շատ աղվոր բան է։ Ամեն մեկ ասկ իր աղվոր երեսով, իր յուրահատկություններով մեկ հատիկ է։ Բայց եթե Աստված պաշտե։ Բայց եթե մյուս ծայրահեղությունը վերցնենք, որ ընդհանրապես հայը լալը իրեն համար ոչ մի բան է, ասա մյուս ծայրահեղությունն է, ու ինքը գիտեք ինչ ինքը ուրախ չէ որ հայ ծներ է եւ անպայման գուզե նմանի ուրիշներուն։ Այդպես ալ կա։ Քայս ինչու մազիրը սևը թող տեղինը լար։ Երանի ռուսներու քիթերուն։ Ռուսները իրենց քիթեր ունին, այլևս քու քիթը չի գնար փոխվել։ Մաքսիմում երթաս գործողությունն ես փոխես։ Հիմա չեմ խոսիր մարմնական թերություններու մասին, բայց մի նախանցի ռուսի քթին։ Ինքը մեկ հատիկ է, Ֆրունզիկ Մգրչյանին ով կճանչնա։ Գիտեք մարդը իր քթով աշխարհի դարի հայ է եղավ, ադանք հզոր մարդ է ինքը եւ ամենասիրվածը, աշխարհի ամենամեծ քիթն ուներ երևի։ Օր մոստեղ քիթ կոգորտի բժիշկի գացի, տեսա սեղանի վրա քիթ մտրված էր, ինչ ծանոթ քիթ է, ասի ինչ քիթ է, դախտակե քիթ է, արցան, քթի արցան էր տրված։ Ասե քթի արցան։ Գիտեք որու քիթի արցանն էր։ Ֆրունզիկ Մգրչյանի, Մհեր Մգրչյանի արցանն էր, քթի։ Ամբողջ դեմքը չկար, ասի ծանոթ քիթ է։ Ես մեկ են կուշագեցի, ասի չլասի Մհեր Մգրչյանի քիթն է, սա այո, ճիշտ կուշագեցիր։ Ինքը քիթի բժիշկ էր։ Ինչու քու քիթը չեն տանիր տներ հոնդեղը։ Որովհետև այդքան է յուրահատուկ չես, չէ։ Ինքը յուրահատուկ էր, ինքը գիտես ինչի սեր է։ Փորձեմ իր ցայնով ասեմ, սերը ով ասում որ իմ քիթը մեծ է։ Ուրիշներն է փոքր։ Գասկնակ թե չէ։ Ով սերը որ իմ քիթս մեծ է, ուրիշներն է փոքր։ Հիմա դու ինչու կուզես որ ռուսի քիթ ունենաս։ Կամ բելգիկացու աչք։ Կամ ասակ կնես հարսանիքին որ մեկա տեսնես ճապոնցի դառնաս կաս։ Գնայ շիշանչնար։ Ով է։ Չի եղած հետ տղամարդիկ հարց ցեզի։ Քեֆերու աս հարսանիքներու ադեն չի եղած որ ասանք քսես մեգա գուքանք դին բարև քսես բարև։ Ով գլաստուն։ Հա դրացիս վայս։ Կամ ծառայակից դե։ Ինչու այդքան փոխվել ես որ։ Այդ օրը չինացի ես, մյուս օրը գերմանացի ես, մյուս օրը ամերիկացի ես։ Եղիր բնիկ այն ինչ որ ես։ Հալելույա։ Ով է հետս համացան թող ծապ տա։ Օհո։ Օհո։ Հալելույա։ Ասե հայ ենք մենք։ Չենք պաշտեր մեր ասկը։ Գսիրենք մեր ասկը։ Գպաշտենք Հիսուսին եւ մենք չենք ուզեր ուրիշ ազգերուն նմանիլ։ Հալելույա։ Հալելույա։ Ասե հետս միասին բնականությունը ամենահրաշալի բանն է։ Բնականը լալը բարգև է երկնքեմ մեզի։ Բոլորս ասինք ամեն։ Հիմա եկեք բանանք Ղևտացոց 18:2-5։ Ղևտացոց 18:2-5։ Ղևտացոց 18:2-5։ Ուշադիր լսեք։
Դերը խոսեցավ Մովսեսին ասելով. Խոսե Իսրայելի որդիներուն ու ասե անոնց. Հետաքրքիր է Աստված ինչ ունի ասելու իր ժողովրդին. Ես եմ Եհովա Տեր Աստվածը. Եհովա կնշանակի ես եմ. Այս անունն չվախնակ, որտեվ կան այս անունը սխալ տեղ գործածողներ, որ կոչվին վկաներ, որոնց ես չեմ սեր Եհովայի վկաներ, կսեմ սուտ վկաներ, որտեվ իրենց վկայությունը սուտ է, 100%. Ես եմ Եհովան ձեր Տեր Աստվածը. Ուշադիր լսեք, ուշադիր. Մի ենեք այնպես, ինչպես Եգիպտոսի մեջ գնեին ուր ժամանակ մը Գաբրեիք. Լսեցիք թե չէ? Աստված իր ժողովրդին գսե մի ենեք այնպես, ինչպես որ գնեիք նախաբես, կամ Եգիպտոսի մեջ գնեին եգիպտացիները. Ուր ժամանակ մը Գաբրեիք ոչ ալ ինչպես Քանանի երկրի մեջ գնեն հիմա. Ուր ցեզ պիտի տանիմ մի ենեք անոնց կանոններուն համեմատ մի քալեք. Մի ենեք այնպես իրենց կանոններուն համեմատ մի քալեք. Հիմա հոստեղ գենանք. Աստված գսկուշացնե որ ուր որ Գաբրեիք անոնցպես չնեք, ձեր անցյալն է ադի. Ուր որ պիտի հիմա երթակ ապրելու, անոնցպես ա չնեք. Դուք դարբեր եք. Դուն դարբեր ես. Մի էներ այնպես, ինչպես որ առաջ գներ Քրիստոսին չճանչած ադենը, որով Եգիպտոսը մեղքի աշխարհիկ կյանքի խորհրդապատկերն է. Մի էներ այնպես, ինչպես որ առաջ գներ. Գնեիր առաջ, բամը գնեիր. Մինչև Քրիստոս ճանչնալը լեցուն բաներ գնեիր տուն. Հիմա գսե Աստված, Եգիպտոսը ըրածը այլևս չնես, Եգիպտոսի մեջ ըրածը այլևս չնես. Բայց ոչ ալ այնքան զարգացիր, որ երթաս մտնես Քանան, հոնդեղի ըրածները ընես այլևս. Հոն ուրիշ ժողովուրդ են, հոն ալ ուրիշ ժողովուրդ են. Գլսեք թե չէ, ոչ մեկուն չնմանիս. Եղիր դարբեր. Ես գուզեմ որ դու նլաս դարբեր. Յուրահատուկ. Ինքնադիպ, շատ լավ բառ է. Շարունակությունը. Ձեզի պիտի տանի մի ենեք ու անոնց կանոններուն համեմատ մի քալեք. 4-րդ խոսքը. Իմ պատվիրաններս կատարեցեք եւ իմ կանոններս պահեցեք, որբեսի անոնցմով քալեք, ասե անոնցմով. Ես եմ Տերը ձեր Աստվածը. Ուստի իմ կանոններս ու պատվիրաններս պետք է պահեք, որոնք կատարող մարդը անոնցմով պիտի ապրի. Իմ պատվիրաններով պիտի ապրի. Ես եմ Տերը, նորեն գսե, կարծես վերջը կնիքը գտնե. Ես եմ Տերը, ով որ պիտի ապրի կանոններով, իմ կանոններով պիտի ապրի. Աս է դարբեր մեկը. Ով գուզե այդ դարբեր մեկը լա. Եղբայր 5 տակարանի խոսքերը կկարդաս տուն, պատվիրաններ, օրենք կքարոզես. Արտենսի ադի ինչ կնշանակե քուսածը. Գիտես ինչու, վերջը կփաստեմ ինչու. Ասե երկնային կանոն. Ասե երկնային կանոնը երբեք չի փոխվիր. Աստվածը սերը ես պիտի լամ դարբեր, հիմա ա գսե պիտի լամ դարբեր. Եթե դու նմանիս աշխարհին, ինչպես կրնաս դու կոչվիս քրիստոնյա? Եթե դու Քրիստոսի հետևորդ ես, ինչպես դու կրնաս աշխարհին հետևիս? Մեկ հատ ասե ինձի, գուզեմ հասկանամ այդ հակասությունը. Ես գուզեմ տեսնիմ ցեզի որպես քրիստոնյա Աստված գսե. Այլ ուրիշ կերպով ասելու համար ինչպես կրնանք մենք աշխարհին նմանալան Քրիստոսին ալ. Գսե երկու տերերու չես կրնա ծառայել. Երբ է որ դու յուրահատուկ, առանձնահատուկ, ինքնադիպ ու դարբեր մեկն ես, երբ է գուզես գիտնալ? Երբ որ լաս այն, ինչ որ Աստծո կանոնը քեզի գթելատրե, որ դու լաս. Երբ է որ դու կլաս յուրահատուկ, ինքնադիպ ու հատուկ ու դարբեր, երբ որ Աստծո կանոններով ձևավորվիս, Աստծո կանոնը քեզի ձևավորե ընե այն ինչ որ պիտի լաս դու. Ով գիտե որ ամեն մեկը հոստեղ յուրահատուկ Աստծո սրտի մեջ կերպար ունի. Դու կերպար ունիս. ինչ սավ Աստված տեղը, սավ
Քումոր որովայնի մեջ դեր չձևավորած ես քեզ տեսա։ Հենց այն ադեն տուն դարբեր էիր։ Հենց գտնես այս աշխարհի վրա այդ տարբերությունը, այդ ինչպես է իր մոր որովայնի մեջ կամ Աստված ինչպես կտեսնի, դու աշխարհի ամենաերջանիկ մարդն ես։ Չկա քիզի նման, լուրջ կսեմ։ Եվ ասի սրբորեն, ոչ թե դու շփացած ինչ որ մեկն ես, ես գիտեք ուրիշ եմ, ոչ թե աշխարհի ասած տարբերն ես, այլ Աստծո ասած տարբեր յուրահատուկ մեկն ես։ Ով է ուրախ այս խոսքը լսելով։ Ես այնքան ուրախ եմ։ Ես այնքան ուրախ եմ, որ ես չպիտի ցկտիմ նմանելու ուրիշ հովիվի։ Գլսեք թե չէ, այնքան հովիվներ կան, որ կրնամ նայիմ նախանցիմ, ասեմ, հո, վաու, ինքան ես երթամանեմ։ Ես պետք չունիմ նայելու։ Ինձ Աստված հատու գրեր է։ Ոչ թե իմ գոռոզությանը, իմ եսասիրության համար, ոչ։ Այլ ես առանցին Աստծո համար պիտի գտնեմ ինձ եւ ես կհավատամ, որ ես ինձ կդերեմ։ Ես մեկումը կոպի չեմ մներ։ Ես քարոզներ ուրիշի չեմ լսեր, կամ ասեմ, «Օ, ինչ լավ քարոզ է, երթամ ես քարոզեմ»։ Ուֆ։ Ոչ։ Ես յուրահատուկ եմ, ես ինձ կդերեմ։ Ամենայն վատ իմաստով չեմ ասել։ Աստված ինձ հատուկ ստեղծեր, ես այդ հատկությունը կդերեմ։ Ու պիտի զարգացնեմ, ավելի գտնեմ։ Տեր, ուրիշ ինչ ունիս ինձ համար։ Քանքարների օրինակով։ Գսի 5 հատ տվավ, 5 հատը վրան ավելցուց։ Դու ինչ կնես։ Ավելցուր գտի քեզի, Աստված ավելին է ստեղծած քեզի, քան դու գիտես։ Անանք բաներ կա, թաքուն։ Ով ֆինանսական խնդիր ունի։ Ով ֆինանսական խնդիր ունի։ Կամ առողջական, ուրիշ խնդիրներով ունի։ Ես ա ցերկ բարձրացնեմ։ Հենց գտնենք լուծումը, իսկ լուծումը մեր մեջն է։ Հենց լուծումը մենք ենք։ Կավադաս, դու քո խնդրի լուծումն ես։ Հիսուսով։ Որտեղ դու յուրահատուկ ես, դու տարբեր ես։ Եթե դու գուզես լալ օրիջինալ, յուրահատուկ, տարբեր մեկը վարվիր Աստծո կանոններով եւ դու ադես։ Վաու։ Դուք չեք պատկերացնի, ես ցեզի հիմա այս խոսքը ցեզի գազադե, որ դուք բեռներով չերտակ, Instagram-ով չնայիք ուրիշներու նկարներուն, հլա ասոր նայիր։ Ասոնց համով ջաշիրը ով ունի։ Քեզի պես ոչ մեկը չի ներ։ Դու յուրահատուկ ես, քու տոլման։ Ամենալավն է, իմ տոլման ամենալավն է, գիները թողսեն, տղամարդիկ չէ։ Թե գա տղամարդ, որ ոստեղ տոլմա գնե։ Մեկ հոգի գա։ Քու տոլման ամենալավն է, քու համմուսը ամենալավն է։ Որ մը դարետարցից համմուս ստացա։ Վերցուց ցերկս բաղ ասանք բամ մնե դոբրակի մեջ, ասին չէ։ Բացի տեսա համմուս։ Այնադեն հումուս կսե, հիմա սորվերեմ համմուս։ Մուտահամմես։ Չեմ կդեր պարեն չէ։ Ասե Աստծո կանոնը ինձի ձևավորող հատկություն ունի։ Հենց դու հանդիպիս Աստծո կանոնին գինաս կաղապարի մեջ։ Պատկերացրիր, Աստծո կանոնն ու դուն եթե հանդիպեցաք իրար, պատկերացրու որ դու ընկերես կաղապարի մեջ։ Օրինակ, համարե պլաստիկը ընկավ կաղապարի մեջ։ Դեսկը կստանա, չէ՞։ Կանոնին հանդիպար դու ու իրական տեսքը կստանաս։ Վաու։ Հենց այսօր աղոթքի ժամանակ այդ կանոնը գմղենք օթի մեջ ու դու հանդիպիս այդ կանոնին ձևավորված այստեղ են կրնալալ օրիջինալ երթաս։ Դու կոպի էիր, գուզեր կոպիել, բայց այստեղ են օրիջինալ կերտաս։ Եվ դու դիսես ամեն, ես կուտեղը տլամ կսեմ ամեն։ Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը, կսի երկիր անցև ու դադարք էր։ Հաշվե որ դու նալ այսօր կրնա անցև ու դադարք ես։ Հենց հանդիպիս Աստծո, Աստված սկսե խոսիլ, դու կսկսես ձևավորվել եւ օրիջինալ դառնաս։ Ինձ իմ եղբայրը գսե որ մենք հիմա ուրիշ գործիք ունենք, գսե որ ադոր ցայնը շատ ավելի լավ է։ Ես գսեմ ասա լավ է։ Ասի յուրատուկ է տարիներ շարունակ մեզի ծառայեր է։ Ես չեմ համեմատել իրար հետ։ Եգուր, սկսե նվակել, ասի յուրատուկ է։ Դուն յուրատուկ ես, չկա քեզ պես, չկա։ Մի փորձեր ուրիշներուն նմանիլ, ազատվեցար դուն։ Ազատվեցար որ դրացիդ դուրի welcome-ը դարբեր է։
Օհի տեսել ես ինձ welcome-ը։ $80 արժե։ Գուգլը $10 արժե։ Հալելույա։ Այս է social media։ Եվ այս է հանձնարարություն։ Այսօր մենք բաներ ունենք կնելու։ Մարդիկ կան social media-ն, Facebook-ը, Instagram-ը, դարձուցել են իրենց հայրենիքը։ Զարմանալ է, չէ՞, հայրենիքը, վատան։ Կմտնեն ոնդեղ իրենց կսեն մարհաբա յա վատան, մդերեն իրենց տեղ։ Հոն գաբրին։ Հոն գշնչեն։ Կարծես թե կսեն, այստեղ եմ ծնվել ես, այստեղ մեծացել Facebook-ի ջուրը խմել սառնորակ։ Ասանք վիճակներ կան։ Ես հնարեր եմ անուններ, երկրներու անունները նոր։ Դուք երբեք չեք լսած։ Ինստարկտիդա։ Կա չէ Անտարկտիդա, Ինստարկտիդա։ Լսեցիք, մարդիկ կան հոն գաբրին, հոնդեղի պասպոր ունին, իqամե ունին, հոն գծարանի զինվորություն հոն գնեն, ամեն ինչ հոն գնեն, հոն գջաշեն, հոն գնախաջաշեն, ընթրիկնա գնեն, իրենց vacation-ը հոն գանցնի, Ինստարկտիդայի մեջ։ Բայց մարդիկ կան ուրիշ տեղ գաբրին, գոչվի Facebook-ստան։ Մարտալկա հոնդեղի պասպոր ունի։ Հոնդեղ զինվորություն է, գաբրի մարդը հոնդեղը։ Մյուս երգիր է, չէ, երգիր չէ, և կան մարդիկ, որոնք մասնակիտություն ունին, տիկտոլոգ, իրենք տիկտոլոգի ուսաներ են, շատ լուրջ մասնակիտություն է, և տիկ կան ու տոք կան միշտ, լավ մասնակիտություն է, հոն գաբրին իրենք at մասնակիտություն ունեն, ատեններ գջամպորտ են, Ինստարկտիդա են, Facebook-ստան, մարդ կա, աս երկուքի մեջ նա չկա, գգրե անունիս կսի ես ատեղերը չկամ, ես YouTube-յա գաբրիմ, գիտեք, չէ ադանք մարդիկան, չէ, մյուսնա Զվիցերիային տևափոխվել է Թվիթերիա, հոնդեղ կսեն գերագուրը համով է ավելի։ Այսպես մարդիկ կան հոն գաբրին, հադուկ հանձնարարություն հոնդեղ աբրող քաղաքացիներուն, ձեր մեջ կան ատեղի քաղաքացիներ, որ հոնդեղի պասպոր ունին, իqամե ունին, զինվորական դեդրակ ունին, զինվորական դեդրակ, կամ բան, ինչ կսեն, դավտար այլ է, ընդանեկան դեդրակ, ձեր դունի ամեն անդամներով հոն եք դուք բոլորը, Բետ չի կա, որ դուք պարզապես երթակ օթակային նային տեսնեն դուք ով եք, դուք հայտնի եք արդեն, Ինստարկտիդայի բնակիչ։ Հիմա հանձնարարություն, իրական ասքանը գատակ է, բայց լուրջ հանձնարարություն, չնայած գատակը ճիշտ է, ես գատակով կսեմ, որ դուք շատ չնեղվիք, բայց գացեք տուն ասի հանձնարարությունը, բացեք ձեր աս բոլոր երկրները և գդեք 7 դարբերություն այն մարդոցում է, որոնք որ Աստծո չեն հավատար։ Ոչ քրիստոնյա մարդոց ինստագրամները բացեք և տեսեք ինչով եք դուք տարբեր իրենց մե, չէ որ ասինք, որ դուք տարբեր եք, չէ, մեկ հատ նայեք 7 դարբերություն, եթե գտնես քու և անանք մարդումը, որ Աստծո Քրիստոսին չի ճանչնար, դու հաղթող ես։ Եթե կդար 7 նմանություն, որ դու 7 նմանություն ունիս այդ մարդոց հետ, ովքեր որ Աստծո չեն ճանչնար, դու բարդվեր ես արդեն։ Կլսեցիր թե չէ։ Պիտի գտնես 7 նմանություն։ Եթե կդար 7 նմանություն աշխարհիկ մարդուն հետ, որ ինքը հոնդեղ գաբրի ու ինքը այդպես է, ու 7 նմանություն կդար, բարդվեցար, փորձե հաղթես։ Գիտես ինչպես։ Ջնչե։ Ջնչե այն ամենը ինչ որ քեզի նման էր աշխարհին։ Հիմա չեմ ասել որ պարզապես ես ու Հարութ ասան գեցեր ենք, նկարվել ենք աշխարհին նման ենք։ Չէ, ադի հեչ։ Մյուս դուք լավ գիտեք ինչի մասին է խոսքը։ Օրինակ մը բերեմ, գոնե մեկ օրինակ։ Եթե աղջիկ ես, ու ասան գրես, ադի նման է աշխարհին, պարդվեցար, մեկ կետ։ Եթե տղա ես ու կեցեր ես ասանք նկարեր ես քեզի ադի զարմանալի արդեն։
Delete. Ով է դες, okay, համացայն։ Չնչե այն ամենը ինչ որ չի փառավորեր Աստծո եւ կուրախացնե սատանային։ Դու գսկաս, հերթով անցկացուր, այս եկեղեցի ասքան մարդ կա ուստեղ, 100-ն ավելի մարդ են, այսօր լեփ լեցուն է, դեղ չկա ոնդեղը բաներ գլա, խնդիրներ կա։ Սիրելներ խնդրեմ ցեզի, շատ խնդրանք։ Ամեն մեկ հատիկի վրայով անցիր, մաքսիմում 2-300 ալա։ Չնայած դու յուրադուկ մեկն ես, կրնալալ 500 ադլա։ Հատուկ վրայով անցիր ու Տերը քու ներստ է, հարցուրս է, ասի Աստծո կուրախացնե թե սատանային։ Ատկեդո դու գլաս դարբեր։ Եվ ով որ Աստծո զավակ է, իրեն պետք է այցելեն ոնդեղ, իրենց տուն պետք է հյուր կան, տունը account ունիս, քու հաշիվը դեադի։ Մտան ոնդեղը քեզի պիտի տեսնեն ու առանց քու քարոզելուտ ինքը պիտի գիտնա որ Հիսուսն է Տերը եւ քու Աստվածն է։ Հալելույա։ Բայց հիմա ես չեմ ասեր որ քու անհատականությունը կորցնցնես նման մտնենք ոնդեղ Աստվածաշունչ կարդանք։ Ես ադալ չեմ ասեր, հոգի շունչ մարմին ենք մենք։ Բայց որովհետեւ Աստվածաշունչ է դրա application գա, Աստվածաշունչն է, գմտնես կկարդաս։ Դու եղիր քու ընտանիքի նկարնակրնաս գեղեցիկ ձևով չափի մեջ տնես։ Ես ինձ այսօր դրեր եմ։ Հենց այսօր։ Եվ դագնալ գրերեմ, առաքինիկին ով գրնա գտնել, ես կդերեմ։ Ով տվեր ինձ Հիսուսը, ադա վկայություն է։ Բայց քեբաբը չեմ տնե օրինակ։ Գիտես ինչու, որտեվ գրնա անոթի մարդը լա, ես ադի չեմ տներ։ Այդ հնարավորությունը, ծովին եկած նկարները չեմ տներ, այսօր ծով եղանք։ Ուրիշնա չունի, չտես է ինքը, ծով չէ տեսած, ու քեզի գնայի ու միշտ Երանի ասոր, ինչու ունես ադի։ Մի եներ։ Ինչ որ գիտես սրտիդ մեջ, դու քեզի հարցուր, ներսդ, Սուրբ Հոգին անունից, ասի տնեմ Տեր, հատիր։ Քսես Տերը ասպանով հետաքրքրված է, այո։ Տերը մեր Տերն է, մեր ներսը Գաբրի, ժողովուրդ։ Անցյալ անգամ քարոզեցինք վարակույրներու մասին, ցկեց այդ վարակույրները, եկավ մտավ այս վարակույրներու ներս, հոն Գաբրի, մեզի իրեն հետաքրքիր ենք մենք ընդհանրապես։ Քու երեխաները քեզի հետաքրքրեն։ Ամմիկ բզդի գրած քայլի համար կուրախանանք եւ կտրտմինք։ Նույնա Տերը։ Ինչքան լավ է, չէ՞, Աստծո խոսքը լսելը։ Փառք Հիսուսին։ Լսե։ Դուն հադուկ ես, ոչ թե քու բրենդային հագուստներով, բրենդ, գիտես, մարկա, մաքուր գրական հայերենով է, մարկա, մյուս գրական հայերենով ֆիրմա, դուն յուրադուկ ես ոչ թե քու մարկա ֆիրմա հագուստներով, այլ քու սրբությամբ ու պարկեշտությամբ, փառք Տիրոջը։ Եղիր տարբեր այս աշխարհի մեջ, ոչ թե այդ քու բրենդային ֆիրմա, մարկա հագուստներով, այլ քու սուրբությամբ ու պարկեշտությամբ, ասի պատվիրան է Աստծո բենզի ու քեզի։ Եղիր տարբեր։ Ոչ թե քու զարդերով ու զարդարանքներով, այլ քու ներքին զարդարանքով, որ կարդայդվի դուրսը։ Սրբություն, պարկեշտություն, գեղեցկություն, բնականություն, բնօրինակություն, ինքնատիպություն, օրիջինալություն թեկուս։ Ամեն։ Եգիպտոսեն ելա, ասե Եգիպտոսեն ելա, ժամանակին Եգիպտոսն էինք, մեղքի աշխարհեն ելա, մի ըրե նախքին սովորություններու պես, մի իներ, այդ սովորությունները թող մեռած ըլան, հիմա բանանք Եփեսացիս 4, 17-ն 24-ը, Եփեսացիս 4, 17-ն 24, հիմա բացատրություն է այդ, որ քիչ առաջերի, ըրի այդ բառը, այդ խոսքը, որ խոսեցա, գիշեք, Սի տուն դրնալալ ասես սի 5 դագարանն է եղբայր շարունակություն էր ադի գետ-գետն է այսինքն հիմա ադոր ես կսեմ թե ինչու է ադի ադանք որ անիմաստ բարբաջանք է անիմաստ պամպասանք է քննադատություն է անիմաստ որովհետև հիմա պիտի կարդանք Եփեսացիսը ասի ինչն է 5 դագարանն է Հիսուս ոստեղը մահացեր է հարություն արեր է ու մարդիկ Սուրբ Հոգով լեցված կաբրին ու հիմա այդ Սուրբ Հոգով լեցված դարաշրջանի ժամանակեն է, որ հիմա պիտի խոսիմ։ Կկոչվի Քրիստոսով արևմտահայերեն Աստվածաշունչ։ Ջիգարը դուդեմ։ Գրերը Քրիստոսով նոր կյանք, սերը տարբեր կյանքը։
Ասե կողքինիդ դու պետք է դարբեր ըլլայիր։ Որ աննորմալ դարբերությունը վաղը մյուսոր տեսնես մեգումը մեջ, որ գսկաս որ տարօրինակ է, աննորմալ բան մնե։ Աս խոսքը գսես։ Օրինակ եթե ես Հարութին տեսնեմ ինչ որ օղմը կախած բեղերեն։ Չկա Աստվածաշունչի մեջ այդպիսի բան։ Մի կամ ասեմ Հարութ ջան, ասե հա ջան, այո չէ հա ջան, ոնտեղ ես։ Հա քոց է։ Հարութ ջան, դու պետք է դարբեր լայր։ Ասե ամեն։ Ամեն։ Գարը դուդեմ։ Հարութ ջան, քեզի կվերապերի այս խոսքը։ Եփեսացիս 4:17-24։ Քրիստոսով նոր կյանք։ Ուստի կսեմ ու տիրոջմով կվգայեմ, որ դուք անգամ մնալ այնպես չքալեք, ինչպես ուրիշ հեթանոսները կքալեն իրենց մտքին ունայնության մեջ։ Ասե մտքի ունայնություն։ Ես աբուշ բաներու երտալ ասի մտքի ունայնությունն է։ Այ եթե միտքդ զորացնես Աստվածաշնչով, Աստծո եկած խոսքերով, դժվար թե անգապ բաներ անես։ Չի վայելեր։ Օրինակ ինչ կարծեք, եթե երկրի նախագահ օրինակ ղեկավարը կամ լավ բժիշկը, լավ, եկեք ասանք բամսեմ։ Ժողովուրդ, ով լավ բժիշկ մը գիտե, որ ինքը ներսով լավ գահարք է իրեն։ Մեկ հատ պատկերած ուսուցիչ, ինչ որ մասնակետ մը, ով ունի մարդ մը իր կյանքի մեջ, որ գճանչնա, իրեն լավ գահարք է։ Շատ գահարք է։ Մարդ կա հեչ այդպիսի ծանոթ չունի։ Հավատացեք բոլորս ունենք, չէ այդպիսի ծանոթներ, որ լուրջ մարդիկ են։ Հանգարց կմտնես, ինչ որ Facebook-ի մեջ կտեսնես սրդիդ բժիշկը, անգապ բաներ գնե։ Օրինակ կյանքիդ մեջ կմտածես քու չեմ գիտեր բարոնը, դբրոցի բարոնը, գմտնորենը ինքն իրեն հայելի մեջ նկարել ասան գրել է։ Լուրջ կսեմ հաջորդ օրը ինչ գուզես կնես դբրոցի մեջ։ Բամը չի կրնար խոսել ինքը։ Ինքը լուրջ մարդ է, ինքը ցաներ մարդ է։ Ինչու դու չլաս ադի։ Մտքին ունայնության մեջ են, ադոր մեջ կքալեն ինչպես հեթանոսները, որոնց գրվել է իմացականությունը արևելայերենի մեջ, ինչ հետաքրքիր է, միտքը արևմտայերենի մեջ գրվել է իմացականությունը, իրենց իմացողությունը խավարած է եւ օդարացած են Աստծո կյանքեն։ Խավարացած եւ օդարացած։ Ասե հետս միասին խավարացած եւ օդարացած։ Աստծո կյանքեն, ուրեմն Աստված կյանք ունի հadouk։ Իրենց մեջ եղած դքիտության պատճառով եւ իրենց սրտին կուրության համար, որոնք անսկա լալով, ինքնին ակահությունով, անառակության տվին, ամեն կերպ պղծություն գործելու։ Բայց դուք այսպես չսորվեցաք Քրիստոսը։ Կողքինի դարձիրս է դու այսպես չսորվեցար Քրիստոսը։ Այսինքն դու պետք է Քրիստոսին նմանես։ Ասե դու դարբեր ես անորմով, որ նման ես Քրիստոսին։ Իսկ Քրիստոսը շատ ծևեր ունի։ Վաու։ Բժիշկ է, ուսուցիչ է, հյուսն է, իր մասնակցությունները Աստված իմ։ Թեև անոր վրայով լսեցիք կամ անոր մասին լսեցիք եւ անգես սորվեցաք, թե ճշմարտությունը Հիսուսի մեջ է, ըստ ճշմարտությունը Հիսուսի մեջ է։ Հիմա ուշադիր, որովհետեւ ձեր վրային հանեք այն ձեր առաջվան վարմունքը ունեցող հին մարդը, ասե հին մարդը, որ խափեփած ցանկություններով աբականված էր, եւ ձեր միտքով ու հոգիով նորոգվիկ, ձեր մտքով եւ հոգիով նորոգվիկ եւ նոր մարդը հագեք ձեր վրա, որ Աստծո պատկերին պես արդարությունով եւ ճշմարիտ սրբությունով ստեղծված է։ Նոր կտակարան։ Բամը չեմ կրնար ասեմ, հալելույա ու ամեն կրնամ ասեմ, ասյալ նոր պատվիրանն է։ Իս ցավալի է գտեսնիս սեստե, մարդոց գտեսնիս, գրնալան անոթի էլան, բայց վերջին մոդել երացայն է ձերքը։ Գիտես ինչու, իրեմ գվայել է միչակ $300 երախոս, ոչ, ինքը $1200 ադեն գարն է ինքը,
որ իջավ 800 ջուզեր։ Ասանք կնեն, չէ՞ արեմը դայրերը։ Իջավ նեմեկ եմ պիտի կնեմ։ Ուրիշները կսեն, բոլորինը կսեն, ասի գիտես երբ կներեմ։ Տեր այնադեն երբ որ մեղքի մեջ էր, $1200 էր։ Կսե որ դուք մեղքի մեջ եք այնադեն ցեզի սիրեցի, այդ բանով։ Գիտես երբ կներեմ, առաջին օրեն։ Հələ թեր Ստիվ Ջոբսը ցույց տվավ, ինքը հələ թեր չէր որոշած առնել, ես այդ iPhone արդեն ունեի։ Գրծա բացադրել։ Ինչին պետք է։ Եվ գիտեք սուղը ինչու են հեռացաներ, որով շատ գործառույթներ ունին, function, շատ։ Գնայս միայն գզանքի հատ մարդը։ Դու ուրիշ բան չկա, ու մեջը խաղ կա։ Ուրիշ ոչ մի բան։ Սախբեր։ Այդ հեռացանը լեցուն գործառույթ ունի, ինչու կգործած ես ընդհանրապես։ Չգիտերա որ մեջ այդպիսի բաներ կա։ Սուղ է այն պատճառով որ իրեն պետք չի արդեն։ Կամերան լավ է։ Սելֆի կամերան վաու է։ Ձախեմ ամեն հակուստներս երթամ սելֆի կամերամ առնեմ։ Ով եղել է որ social media-ի մեջ անց մտեսեր է, ու հետո իրականության մեջ տեսեր է, որ գապ չունին իրար հետ։ Նա ինչքանի է ցերկա։ Ես սող կա ոնդեղը։ Ես որ մեկում այդ պայմանավորվեցա որ բամը պիտի փոխանցեմ իրեն։ Միայն տեսեր եմ նկարով։ Եկա աշխարհին կդա, բայց իրեն չկդա դեռ։ Եվ գիտեք ինչ, գլուխս ասանք էր որ փնդրեի, ասանք փնդրեցի, մեկը դագեն ասավ սևակ եղբայրցի, հա։ Ու ասանք մնացի։ Սավ ես եմ, ով է։ Կատակ չեմ ներ։ Մինչև մա գիտեմ ուր եմ պայմանավորված, չեմ ասեր որ այդ մարդը հանգարց ված չսկա իրեն։ Սի դուն հա աս Աբրանքը ձեր անունը օրինակ Վարդուի է ձեր անունը։ Սավ հա Աբրանքը ձեզի է։ Վերցուր ջամփան մտնածեմ, արդյոք իրեն դվի, իրեն չտվի, ով էր ինքը։ Եվ գիշեմ ստուկեցի, զանգեցի ղրգողին ասի ճիշտ հասեր է Աբրանքը սավ հասի, հալելույա։ Ինչու, ինչիդ պետք է օրինակ։ Ով ընդհանրապես կսիրեք հարկե իմ կնոջը։ Փառք Հիսուսին։ Գիտեք, Instagram-ի մեջ չեմ տեսած իրեն։ Facebook-ի մեջ չեմ տեսած իրեն։ Ինչ էր անունը, Instagram-ի մեջ չեմ տեսած, Facebook-ստանի մեջ չեմ տեսած, YouTube-ի մեջ չեմ տեսած։ Ես տեսել եմ գիտեք ուր, առաջին անգամ եկել էր ավակներու ծառայության։ Ես հոն տեսա իրեն։ Ես եմ խնդրած, որ մեկ գոնե account բանա, մեկ հատ, որ իր այդ կաբի մեջ մտնենք, որովհետև ես լիփանան կերտամ։ Պատկերացուք ինչքան ժամանակ անցավ դեռ ինքը չուներ։ Վադընտրություն եմ կատարած։ Շատ գոհ եմ աստուծում եմ, շատ, ամեն օր, ու չեմ ալ երևակայր, որ ուրիշ մեկ լար, երբեք, ինչու ես կդա, դերը տվավ, այսօր եմ տրած այդ խոսքը Instagram-ի մեջ, այսօր Instagram-ի մեջ, գիտեք ինչ եմ գրած, առաքինի կին գտնողը տիրոջ մեջ շնորհք, բարեհաճություն կդած է, այս խոսքն եմ տրած, որտև ինքն է տված ինձի, Ես Facebook-ով չեմ կդած, որտեվ եթե Facebook-ով գտնեի, հաջորդ օրը ավելի գեղեցիկ մեկը կգտնեի, կսեի, ամա զղջացի։ Իսկ ես չեմ զղջար, որտեվ ես եկեղեցի մեջ եմ կդած իրեն։ Կսես, բայց եկեղեցի մեջ իմ ճաշակով մարդ չկա։ Գուկա, լավ չես աղոթած։ Այսօր քանի հոգի կա, որ նոր են եկած մեր եկեղեցի, առաջին անգամ։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8 մարդ մոտավորապես կրնալը սխալեցա։ Բա ինչ գիտես քու ճաշակով մարդը քալ անգամ գուկա։ Չէ, կրնակա, չէ։ Ու դու գտնես հանգարց։ Ասե։
ինքն ալ կսե դուն ես։ Ինչ աղվոր գլա, չէ։ Փառք Հիսուսին, եկեք գնանք ոտքի։ Օրհնվեց արդուն։ Ճիշտ է, շատ կադակներ կան, բայց ամենաճիշտ էին։ Փառք Հիսուսին, հիմա աղոտ պիտի բարձրացնենք Տիրոջը։ Տեսեք, այս ամենը ցանվեցավ խոսքերը մեր ներսը։ Կրնանք լսենք աստեղ է մտնե, աստեղ է ներտա։ Եկեք աղոթենք, որ իրական դարբերը մեկ լանք։ Եթե դու մինչև այսօր չես դարբերած, ասկևեր պիտի դարբերել աստու։ Ընկերական շրջապատի մեջ, դբրոցի մեջ, ուր որ ոտք տնես, ոնդեղը դարբերել աս։ Դու աշխարհնա վգայ է, որ դու իրավ դարբեր մեկնես։ Քու վարմունքով, քու սիրով, քու քաղցրությունով, վերջի մեկ բառով կրնամ ասեմ, քու քրիստոնյա լալով, քու Քրիստոսին նմանը լալով դարբերել աս։ Հայր Հիսուս Քրիստոսի անունով գաղութեմ եղբայրներուս, քույրերուս համար ով Տեր։ Օրհնելով օրհնե ամեն մեկուն թող այսօրվա խոսքը բոցավառե ամեն մեկու սրտի մեջ յուրահատուկ ձևով Տեր իմ Աստված։ Իմ Տեր, իմ Աստված, իմ Հիսուս, դու հյուսն Աստվածն ես։ Ու հետո Տերը մկա որ կսե որ դու կավակորձն ես, Տեր, բրուտն ես, Տեր։ Դու գավը գշինես այնպես ինչպես որ դու գուզես, Տեր իմ Աստված, ու գսես որ չլա որ կավը դառնա եւ իր կավակորձին, բրուտին ասե, ինչու ինձ այսպես սրիր։ Տեր իմ Աստված, դու այսօր հոգեվորի մեջ ամեն մեկուն որպես մեծ կավակորձը գլխակիրով Տեր ձևավոր է ամեն մեկուս Տեր իմ Աստված թող որ մենք կլանք այն ինչ որ դու մեզի տեսած ես դու նսերես որ քումոր որով այնի մեջ Տեր ձևավորած քեզի տեսա Տեր այդ մեկը գուզեն կլալ Տեր ձևավոր է մեզի ձևավոր է ուր որ ավելորդ է տաշ է հան է մեր սրտի մեջ են ձևափոխ է Տեր իմ Աստված եթե հեռացած ենք մեր բնօրինակը լալեն թող թառնանք մեր բնօրինակությանը Տեր բնականին այն զորավորին ան հիանալիին Տեր իմ Աստված որովհետև դու մեզի ինչ հիանալի է ստեղծած զարմանալի են քու գործերը Տեր զարմանահրաշ են քու գործերը Տեր ամեն մեկը յուրահատուկ ամեն մեկը չկա մեկը մյուսին նման Տեր մեկ մատնահետ կի երբեք չի կրկնվիր Տեր իմ Աստված Հիսուս շնորհակալ ենք որ քեզի պես Աստված ունենք շնորհակալ ենք քեզի պես կավակորձ ունենք որ դու ամեն մեկուն հողեն յուրահատուկ ձևով ստեղծեր ես Տեր իմ Աստված Շնորհակալ ենք թող ամեն մեկը իրեն գտնի այսօր ճանչնայինք զինքը Տեր իմ Աստված այնպես ինչպես որ դու ես երազած թող այդ երազածը լա որովհետև այդ երազածն է որ երջանկություն կուտա իրեն Տեր իմ Աստված չկա ուրիշ մեկը մյուսի նմանվելով մենք երջանիկ չենք դառնալ երբեք պիտի նախանց դառնանք բայց ոչ երջանիկ Ադորամար Տեր հպվիր հենց հիմա Սուրբ Հոգիովդ զորությունովդ հպվիր ամեն մեկուն Տեր ամեն եղբորս ամեն քույրիկիս ամեն մեծ մի եղբորս մեծ քույրիկիս հորս մորս Տեր իմ Աստված այդ ցակուկներուն որ հորստեղը կան պատանիներուն ամեն մեկուն հպումը տուր Տեր թող փոխվի թող ուրախանա իր կերպարով թող երբեք ինքը իրեն չթերակնադե այդ թերակնադության հոգին այդ դադարության հոգին որ սատանային ու դժոխքեն գուկա ադի թող կործանված լա Հիսուսի անունով սատանայի սուտը որ դու դքեղ ես ոչ մեկ չկա դքեղ ամեն մեկը յուրահատուկ են մեղքի դքեղությունը կա մեղքի պատճառով սխալներու պատճառով դքեղությունը կա ադալ Դադաբարդենք Հիսուսի անունով գսենք ազատ եղեք ամեն մեղքեն ամեն սխալներեն որ մեղքի անեցքի պատճառով ծեր երեսի արդայդությունը նույնիսկ այն չէ ինչ որ պետք է լա մենք հենց հիմա ազատագրումը գրչակենք Սուրբ Հոգի Աստված կխնդրեմ ծառայողներ աղոթեք ծեր ներսը կխնդրեմ որ ամեն մեկը ցերկ տնե մյուսի վրա կողքինի վրա Հիսուսի անունով ցերկ դրեք Տերը կհպի ձեզի Տերը կհպի ու կփոխե ձեր մտածելակերպը, ձեր միտքը, որ ունայնությամբ լեցուներ, հենց հիմա Տիրոջ հոգին թող լեցվի ձեր մտքերու մեջ։ Կերպարանա փոխվի դուք Տեր, մտածելու ունակությունը փոխվի Տեր իմ Աստված։ Տեր, դու երեք այսօր եւ հավիտյան նույն ես չես փոխված, բայց մենք թող փոխվենք Տեր իմ Աստված։ Տեր իմ Աստված հպում թող լա։ Հենց հիմա իմ Տեր Թող մեր ներսը եղող ամեն սխալ բան դուրս գա ինչքան դիվային ներկայություն կա թող պապանցվի Հիսուսի զորավոր անունով ինչքան ավելորդ բան կա թող հեռանա Հիսուսի զորավոր անունով ինչքան բագաս բան կա թերակնադում ուրիշ սխալ մտածելակերպ հենց հիմա թող Հիսուսի զորավոր անունով կա
Հենց հիմա Տեր ներգործեք ու զորությունդ ամեն քույրիկիս եղբորս կյանքի մեջ։ Ով որ մեզի գտիթե իրենալ հապումը թողլա հենց հիմա թող զորությունը ճաշակե։ Այո թող թափվին արցունքները Տեր ես կտեսնեմ որ արցունքները կթափին քու հապումի պատճառով իմ Աստված։ Ազատագրում տեղի կունենա, ապաշխարություն տեղի կունենա, մտքի նորոգություն տեղի կունենա Տեր։ 180 աստիճան կյանքերու փոփոխություն պիտի տեղի ունենա։ Անեծքներու քանթում տեղի կունենա Տեր իմ Աստված Հիսուսի զորավոր անունով։ Ժառանգական որ եկեր է որ մեկը մյուսեն ավելի նախանց եղեր, այդ նախանցը կործանվեցավ Հիսուսի զորավոր անունով հենց հիմա։ Այդ մեղքերու պատճառով կերպարանափոխությունը եղեր է սատանայական կերպարանափոխությունը թող պապանցվի այդ կերպարանափոխությունը եւ ամեն մեկը նման իր Տիրոջ ինչպես որ ստեղծեր է Տերը իրեն իր տեսակի պես հալելույա Թող մենք տարբերելանք ոչ թե իրար նմանվելով, այլ տարբերելանք քեզի նմանվելով, որովհետև դու բազմա հազարանոց, բազմա կերպար մեկն ես, դու անծայրացիր Աստված ես, անսահմանափակ Աստված ես, զորավոր Աստված ես, քեզի պես մեկը չկա, դու աննման ես եւ մեզի այդպես է ստեղծած քո պատկերով եւ նմանությունով ով Տեր։ Հալելույա, շնորհակալ ենք քեզ Տեր Հիսուս քո օգիտ համար, որ հենց հիմա ամեն մեկու մեջ հենց հիմա կներկործե, կզորացնե, հիվանդին կբժշկե, տկարին կզորացնե, կույրին տեսողություն կտա, քո սուրբ ու զորավոր անունով Հիսուս։ Հալելույա, քերեբրես շեմփանալալիա սանդալալակիա դաբադա։ Հիսուս հալելույա ողջ փառքը պատիվը քուք դե դու քու փառքը շրջե ոստեղը քու օքին գշրջեր անցև ու բարապ տեղերու վրա եւ ամեն մեկուն գծեվավորեր ինչպես որ գուզեր Տեր որ հիմա Տեր իմ Աստված ամեն մեկը սկմոտենանք քու արյունին եւ մարմինին Տեր իմ Աստված հավուր պատշաճի պետք է մոտենանք սուրբ սրտով պետք է մոտենանք սուրբ միտքերով պետք է մոտենանք Սուրբ անունով պիտի մոտենանք Հիսուսի անունով մենք քո անունը կկրենք Քրիստոնյա անունը կկրենք եւ Քրիստոնյա անունը մեր համար ամոթի անուն պիտի չլա այլ բարձրանալու անուն պիտի լա հալելույա մենք քեզ միայն պիտի բարձրանանք հալելույա փառք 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 Santa hallelujah Մեկում Տեր իմ Աստված Սուրբ ոգիդ կշրջե, Սուրբ ոգիդ կազատագրե, Սուրբ ոգիդ կփոխե, Սուրբ ոգիդ կնորոգի, Սուրբ ոգի մեռածին կյանք կուտա Տեր, Սուրբ ոգին մեռածին կյանք կուտա, Սուրբ ոգին վախեցածին կազատագրե, վախերեն ամեն թերակնահատանքներեն։ Հիսուս Այս երկրպագության ադեն Սուրբ ոգին քեզի Զորավոր ցևով դու այլևս նույնը պիտի չմնաս դու տարբեր պիտի ելես ոստեղեն Տերը հաղթանակող Աստված է եւ իր զավակներն ալ հաղթող մարդիկ են հաղթող զավակներ են դու այստեղ են հաղթող կերտաս Հալելույա Մեծ ու հրաշալի է քո գործերը Տեր Փառքով տելծված երկիրը արդար ու ճշմարիտ են ուղիները քո սուրբ թագավոր ով չի վախենա եւ չի փառաբանի քեզ Միայն դու Եսուս ողջ ազգերը խոնարհվեն քո առջև Տեր Հիսուս միայն դու Եսուս Սուրբ ես Սուրբ ես
հրաշալի են Տեր քո գործերը ամեն մեկը, բայց մարդը այդ հրաշքներն ավելի բարձր է, որովհետև քո պատկերն ու նմանություն ունի, քո յուրահատկություն ունի ով Տեր։ Դու ես իրեն ռունկերու մեջ շունչ փչածը Տեր, հողեն ստեղծեր ես, բայց քո նմանությունով վրեր ես, որ սատանան նախանցեր է։ Այդ պատկերն ու նմանության, որով սատանան չի ունեցած այդ պատկերն ու նմանությունը։ Բայց մարդը ունի քո պատկերն ու նմանությունը։ Հրեշտակներուն այդպես չստեղծեց, բայց մարդուն այդպես ստեղծեց։ Մեծ ու հրաշալի է քո գործերը Տեր, փառքով լցված երկիրը, արդար ու ճշմարիտ են ուղիները քո, սուրբ թագավոր, ով չի վախենա և չի փառաբանի քեզ, միայն դու Եսուս, ողջ ազգերը խոնարհվեն քո առջև, Տեր Հիսուս, միայն դու Եսուս, սուրբ ես, սուրբ ես, միայն դու ես սուրբ ես, սուրբ ես, Տեր Հիսուս, միայն դու ես սուրբ ես, սուրբ ես, միայն դու ես սուրբ ես, սուրբ ես, Տեր Հիսուս, միայն դու ես Տեր Հիսուս, միայն դու ես Փառք ես Տեր։ Քո խոսքդ կսե ես սուրբ եմ, դուք ալ ինձի պես սուրբ եղեք։ Այդ սրբության մեջ ամենազանազան տարբերությունը կա։ Այնպես չէ որ մենք քեզի նմանելով մենք իրար նման կլանք ու նույնը կլանք ու իրար կկրկնօրինակենք, ոչ ամենևին։ Քո ստեղծագործած ադամանդին տարբեր կողմերը այնքան փայլուն է, մեկը մյուսեն տարբեր։ Այնքան հիասքանչ է Տեր, որ ինչքան հիասքանչ է, որ մենք մեկս մյուսին նման չլալով, քեզի նմանը լալով, ասի մեծակույն հրաշքն է, տարբեր կլանք, որտև ամեն մեկը քու յուրահատուկ փայլն է։ Փառք ես եւ օրհնություն քեզ հիմա եւ միշտ Հավիտյանս Հավիտենից։ Ամեն։ Առակաց 3 գլուխ 18-րդ խոսքը գսե։ Առակաց 3:18 գսե անիկա իրեն հարողներուն կամ բռնողներուն գենաց ծառ է, կյանքի ծառ է, ով որ Տիրոջը բռնե, Տերը իրենց համար կյանքի ծառ է։ Մահ չկա ծառի վրա, հոգս չկա ծառի վրա, հիվանդություն չկա ծառի վրա, դեպրեսիա չկա ծառի վրա, ոչ մի տառապանք չկա, վիշտ չկա ծառի վրա, այդ ծառը կյանքի ծառ է։ Անիկա իրեն բռնողներուն կենաց ծառ է ու ուշադիր լսեք, ան Տերը այսինքն զինք բռնողներուն երջանիկ կնե։ Տերը իրեն պինդ բռնողներուն արևելայրենի մեջ գրված է երջանիկ կնե։ Հալելույա։ Փառք Տիրոջը։ Շատ զորավոր օրինակ մնե։ Ես այս պատմությունը երբ որ լսեցի իրական պատմություն է շատ աստվեր եմ մատի բարձրապես լացի այդ ժամանակ որտեվ այսօրվա ծառայության ժամանակ սկիզբ ես վկայեցի թե ինչպիսի մեկն է որ ես տարբեր էի հագարակ իմաստով
բայց այսօր լման հագարակի մաստով եմ դարբեր։ Քանի մը ռուս աղջիկներ իրար հետ հավաքված կլան դարբեր ինչ որ բանակումի մեջ, ոչ սուրբ բանակում, բարձ աշխարհային բանակումը։ Եվ գիտեք ինչ, ամեն մեկ աղջիկ կբարձենա թե քանի դղայի հետ կյանք անցուցեր է։ Այսպիսի մրցակցություն եղեր է։ Մեկ աղջիկը գսե գիտես ես 3 տղայի հետ կյանք անցուցեր եմ։ Դուք հասկացաք արդեն ինչի մասին է խոսքը, շնության, պոռնկության մասին է խոսքը։ Կարծես թե այդ մրցակցության մեջ մեկը մյուսին պետք է հաղթե, մյուսը գսե ես 6 տղայի հետ, գսե մանուկ ժամանակ են, գսե ես ընկերներ եմ ունեցած, ես ավելի շատ ընկերներ եմ ունեցած, հիմա 2-3 հոգի հետ ընկերություն գնեմ։ Այսպիսի բաներ կա աշխարհի մեջ, եթե դու մի ամիտ ես չես գիտերես են որ գիտենաս, բայց միայն պիտի գիտենաս։ Եվ աղոթես որ ոչ մի քեզ մե ելած սերունդ այսպես պիտի չլա երբեք։ Մեկ առիթ ունենք բարձենալու անալ Տիրոջ բարձանքով, որ մենք Քրիստոս ունենք եւ սրբություն ունենք։ Եվ մյուսը գսե ավելի ասանք կրնալ նույնիսկ սուդս է մեկը մյուսեն, որ հաղթենք վերջ-վերջո։ Ես 10 տղայի հետ եմ եղած եւ այլն։ Բուկա գարկը գասնի աղջիկիմը։ Այդ աղջիկը գեղեցկատես, ամեն ինչ նորմալ։ Կմտածեմ որ ինքը հաղթելու համար պետք է 12, 20, ինչ գիտնամ, ինչ գսե ես բացարձակ ոչ մի տղայի հետ ընդհանրապես ընկերություն չեմ եղած։ Ընդհանրապես։ Ամենը պահը մը գխնդան գսեն հետամնաց։ Չդես, սամանապակ, աշխարհեն ետ մնացեր ես այսինքն։ Ինչ ես էլ գուզես, ինչպես կրնա այդպիսի բան լավ, որ դու որ տարի աղջիկ ես։ Քրիստոսի տարի աղջիկ, ժամանակակից։ Եվ ես ցեզս եմ քրիստոնեությունը ավելի նոր է, քան թե ամեն ինչ։ Այս գիրքը հին գիրք է, աշխարհի ամենահին գիրքն է, լսեք։ Բայց ինքը այնքան նոր է, որ իր մեջ եղածները դեռ չեն կատարված։ Ինքը դեռ կբատմի թե դու ինչ պիտի լա, հասկնաք։ Այս գիրքին հավատացող աղջիկը գսե որ ես ոչ մեկուն հետ չեմ եղած, որովհետև ես պիտի մեկ հոգի ունենամ իմ կյանքի մեջ, անալ պիտի լա իմ ամուսինը։ Բոլորը կխնդան հա քո ամուսինը եւ այլն։ Բայց մեկ խոսքեն հետո բոլորը կբաբանցին։ Գիտեք ինչ կպատասխանի այդ աղջիկը գսե ես որոշ ժամանակ, կարճ ժամանակ հետո գրնամ դառնամ ցեզի պես։ Նմանիմ ցեզի։ Բայց դուք երբեք չեք կրնար դառնալ ինձի պես։ Ես կարճ ժամանակ հետո եթե ընդունիմ ձեր մտքերը եւ ձեր պես վարվիմ, կդառնամ ցեզի պես, ինչ է, թյուրին է։ Երդասարտ աղջիկ, դեսքը լավ, ինչի բագասություն ունի, ոչ մի բանի։ Կրնա սխալ քայլերն է ինչպես որ անոնք են նրանց եւ կպարծենան թե ով է իրենց մեջ ոսկե մեդալակիրը, ոսկին ամենաաղդոտ ձևով ասած։ Ածուխի ատամանտի չարժեր։ Ածուխ կեղտոտ ատամանտի մեդալ չարժեր տալ։ Ես քիչ ժամանակ հետո, կարճ ժամանակ հետո կրնամ լամ ցեզի պես, բայց դուք երբեք չեք կրնար ինձի պես լալ։ Դուք ձեր անցյալը երբեք չեք կրնա փոխեք։ Ինչքան լավ է որ ապրենք այս կյանք այնպես, որ սատանան շատ ուզeb մեզի փոխել, բայց մենք գանկունը լանք պինդ։ Ինչպես որ երկու ծառայություն արած, ամրացեք սավտերը, որ չեք գիտեր ինչ փորձություններ պիտի կա մեր կյանքի մեջ։ Այնպիսի փորձություններ, որ դեռ երիտասարդ ես, բայց այսօրվա խոսքերը հետո կօգտագործես քո ընտանիքի մեջ։ Քո երեխաները դու ամուսնացած ես, բայց այսօրվա ծառայությունը գիշես ու գցանես քո ընտանիքի մեջ։ Քո աղջիկ, երբ որ աղջիկ ունենաս, այս աղջիկա պատմությունը կպատմես։ Ինչքան լավ է որ դու եկեղեցի մեջ ես այսօր եւ այս խոսքը լսեցիր։ Բոլորս լանք Քրիստոսի նման եւ պարծենանք մեկ բանով, մեր քրիստոնեությունով, մեր սրբությունով, խաչով պարծենանք։ Մեր հորմով, որ երկինքն է, իրմով պարծենանք, ամեն։ Ցանկացածս, ես կրնամ լամ առաջվա իմ Սևակ Բարսեղյանի 2003 թվականի, 2 թվականի Սևակ Բարսեղյանի պես, բայց 4-ն իմ կյանքը փոխվեցավ։ Ես այլևս նույնը չեմ։ Ես դարբեր եմ։ Իմ հին ընկերները չհավատացին, որ ես փոխվեր եմ։ Ասին անհնար է։ Դու գաղտնի երևի մեղսակորձ ես։ Նոր ընկերները չենալ հավատար, որ ես մեղսակորձ եղել եմ։ Ինչ լավ է, ես երկուքի համար ուրախ եմ։ Երկուքի համար ուրախ եմ, որ մեկը չի վայելեցներ ինձի մեղքը։
Իսկ մյուսը հավատքը չի կար, որ ես այդ կյանքով այլևս չեմ ապրել, որտեղ ես քրիստոնյա եմ։ Իմ հակվածքեն, իմ կապվածքեն կրնալը չզգացվի, որ ես քրիստոնյա եմ։ Լեցուն այսպեսի հակվող կա։ Իմ վրա եղած 3 կիլոյանոց խաչով չեք տեսնիր, որ իմ վիզը խաչ չկա։ Ես չեմ սեր վատ բան է, կրնալը լլա։ Չեք տեսնիր իմ տեսքեն չերևիր, կրնալը ես ուրիշ կրոնի ներկայացուցիչ եմ, օդարի համար։ Բայց աստեղս եւ աստեղս իմ աչքերու մեջ գա Քրիստոսի հայացքը։ Ինձ սեր են ադի։ Եվ եթե քիչ մը փոխվի, ես ուրեմն ապաշխարելու բան ունիմ։ Ես չեմ ուզեր որ իմ աչքերու փայլը երթա, հոգևոր փայլի մասին է խոսքը։ Օրը կձերանամ, կփոխվիմ։ Բայց փառք ուտամ Հիսուսին, գմոդենա 40 տարի, գմոդենա շուտով ես իմ կյանքի կեսը քրիստոնյա եղած կլամ, շուտով 20 տարեկանին եմ ապաշխարած։ Շուտով 2 տարի հետո կդառնամ 20 տարվա հավատացյալ, որ մե 16 տարին հովվական ծառայության մեջ, որտեղ հիմա 13 տարի հովվական ծառայության մեջ եմ։ Փառք ուտամ Տիրոջը այս ծառայության համար, որ մեգումը Հիսուս Քրիստոսի միջոցով կյանք եմ փոխանցած։ Այսօր կանք, վաղ այս աշխարհի վրա չկանք։ Վերը ինչ պիտի հետերնի ստանինք։ Ասի շատ կարևոր։